Բարի լույս մեզ սիրելի հեռուստատեսողներին, ինչպես միշտ մեծ սիրով եւ ուրախությամբ այսօր տաղավարում ես եւ Գորը կաշխատենք հատուկ ձեզ համար։ Դիմակները յետևում ժպտում ենք, համոզված ենք, որ դուք մեր ժպիտները, եթե չեք տեսնում, գոնե զգում եք։ Այո, եւ մենք մաղթում ենք ձեզ բարի, պոզիտիվ, արևոտ օր։ Այսօր հունիսի 18-ն է։ Այսպես օր, այո, առանց ինչ որ էքսցեսների եւ պատահարների, այլայլոցների։ Այսօր այլայլոցներ մարդա։ Չգիտեմ, քորտու էս օրինում։ Բայց լավ էլի։ Առանց այլայլոցների, այսինքն օքեյ, նոր բար մեր եթերում այսօր հունիսի 18-ն է, օրը 5-7-ի, հունիսի 18-ին ծնվել է Սըր Փոլ Մակ-քարթնի, 1942 թվականին է դա տեղի ունեցել եւ իհարկե մեր խորին շնորհակալությունները Սըր Փոլ Մակ-քարթնի ծնողներին, սիրելի, որ այդպիսի հիանալի անձնավորություն բերեցին, կյանք տվեցին եւ նվիրեցին մեզ եւ համամարտկայինությանը։ Այսօր նաև ծնվել է Ալլա Պուգաչովայի վերջին սերը, Մաքսիմ Գալկինը։ Գալկյան, Սըր Փոլ Մակ-քարթնից հետո անցում կատարեցի շատ արագ։ Շատ կտրուկ։ Դե լավ, ինչ, ծնվելա, ծնվելա։ Է, Մաքսիմ ջան, շնորհավորում եմ։ Համոզված եմ, որ 3 հոգի առնվազն ուրախացել են պապան, մաման, Ալլա Բորիսովնան։ Բայց երկու օրակները նրանց հրաշք, հաստատ ուրախացել են։ Հիմա ես ուզում եմ հասկանամ այդ իր երեխաներն են, թե Ալլա Բարիսովնան ինչ որ։ Չէ, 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 Գալկինի եւ Ալլա Բարիսովնայի բալիկներն են։ Ուղղակի Ալլա Բարիսովնան չի ծնդաբեր։ Այո, այ ճիշտ է, կամաց-կամաց հասկանում եմ։ Լավ, լավ, լավ։ Նաեւ ծնվել են ֆուտբոլիստներ։ Ֆուտբոլիստներ, ավելի ճիշտ նախկին ֆուտբոլիստներ, հայտնի մարզիչ Ֆաբիո Կապելո, մարդ, որը որ մնացել է պատմության մեջ նրանով, որ բոլոր ակումբներում, որտեղ նա աշխատել է, նա առնվազն մեկ անգամ հաղթել է չեմպիոնատը՝ Միլան, Յուվենտուս, Ռոմա, Մադրիդի Ռեալ, իսկ թիմեր կան, որոնց հետ մի քանի անգամ, բացի դրանից եղել է Անգլիա հավաքականի մարզիչ, Ռուսաստանի, եւ հիմա աշխատում է միջևես վերջերս Չինական մի ակումբում, որտեղ ստանում է 10 միլիոն եվրո տարեկան, պատկերացրեք։ Ամենահարուստ մարզիչներից մեկն է, բացի Կապելոյից ծնվել է Վինչենցո Մոնտելան, որը որել նախկինում ֆուտբոլիստերի տալացի, հիմա մարզիչ է, եւ Մարկո Բորիելո, Բորիելո նորից մարզիչ, եւ Ալեն Հալիլովիչը, հորվաթ ֆուտբոլիստ, շատ երիտասարդ, որը որ պատմության մեջ մտավ որպես ամենաերիտասարդ ֆուտբոլիստ, որը որ իր ակումբային թիմում Հորվատիայում դուրս է եկել խաղադաշտ, 16 տարեկան մի քանի օրեկան էր եւ գոլ է խփել։ Հիմա նրան գնեց Բարսելոնան, բայց արի ուտես, որ չկարողացավ այնտեղ խաղալ, հիմա ինչ որ գերմանական թիմում է խաղում, եթե ես չեմ սխալվում։ Լավ, բրավո գոլի համար։ Շարունակելով ֆուտբոլի թեման, նշեմ, որ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսին տեսադաշտում է հայտնվել հայկական արմատներ ունեցող արգենտինացի ֆուտբոլիստ Լուկաս Մելարայանը։ Շնորհավորում ենք Լուկասին եւ մեզ, իհարկե, որովհետեւ մեր հավաքականին, այսպես ասած, թարմ արյուն է հարկավոր։ Այո, նա հունվարին տեղափոխվել է Կոլումբուս Քրիոակումբ եւ արդեն հասցրել է բացել իր գոլերի հաշիվը նոր առաջնությունում։ Բերավ, մի քիչ ֆուտբոլից խոսենք, երեք շանթում, շանթի եթերում տեսանք իհարկե Իտալիայի գավաթը, շնորհավորում ենք Նապոլիի բոլոր երկրպագուներին եւ ցավակցում ենք Յուվենտուսը եւ Կրիստիանո Ռոնալդոյի իհարկե բոլոր երկրպագուներին։ Այո, որովհետեւ Յուվենտուսը պարտվեց, Կրիստիանո Ռոնալդոն ոչինչ չկարողացավ անել, անգամ չկարողացավ մոտենալ 11 մետրանոցին եւ հարվածել, որովհետեւ արդեն նրա հարվածը ոչինչ չէր փոխելու։ Շնորհավորում ենք Նապոլին եւ Ջենարո Գատուզոին, իհարկե հիշեցնեմ, որ Գատուզոն նոր Նապոլիի մարզիչն է եւ մեկ ամիս առաջ մոտավորապես կորոնավիրուսից մահացել է նրա 37-ամյա քույրիկը, սիրելի, եւ այս հաղթանակը նա առաջին հերթին նվիրեց նրա հիշատակին, այո։ Կյանքն այդպիսին է, պարտություններով, հաղթանակներով լի, իսկ այս պահին ֆուտբոլային աշխարհից տեղափոխվենք կինո աշխարհ։ Ամերիկյան կինոակադեմիան հայտարարել է Օսկար 94-րդ մրցանակաբաշխության հետաձգման մասին։ Այնտեղ կունենա 2021 թվականի ապրիլի 25-ին, փետրվարի 28-ի փոխարեն։ Պաշտոնական հայտարարության մեջ ասվում է, որ հետաձգումը բնականաբար պայմանավորված է նկարահանումները ժամանակին ավարտելու եւ արդյունքում թողարկելու ցանկությամբ։ COVID-19-ի բռնկումն ազդել է բավականին շատ նախագծերի նախնական ժամանակացույցի վրա, որոնց մասին մենք միշտ բարձրաձայնում ենք։ Իսկ խնդիրը ոչ թե նրանում է, որ փառատոնն է հետաձգվում, խնդիրը նրանում է, որ ֆիլմերի ավարտներն են հետաձգվում, այդ իսկ պատճառով ֆիլմերը, որոնք որ կավարտեն, չեն կարող մասնակցել, եթե ավելի շուտ լիներ Օսկարը, եւ այդ ամենը իհարկե կրկին COVID-ի պատճառով։ Այո, հիմա Օսկարը բրդել են այս կողմ, որ ֆիլմերը ավարտեն եւ մասնակցեն։ Օսկարի պատմության մեջ մրցանակաբաշխությունը հետաձգվում է 4-րդ անգամ։
1938 թվականին այն չեղարկել են Լոս Անջելեսի ջրհեղեղի պատճառով, 1968 թվականին Մարտին Լյութեր Քինգի սպանության, իսկ 1986 թվականին Ռոնալդ Ռեյգանի վրա սպանության փորձի պատճառով, եւ 4 անգամ փաստորեն կորոնավիրուսի պատճառով։ Իսկ Եվրոտեսիլ միջազգային երկրի մրցույթը Փոլ Մակարտնի մեկը Գալկին Օսկարից եկանք Եվրոտեսիլին։ Դե ոչինչ։ Լավ, ոչինչ, իհարկե ոչինչ։ Եվրոտեսիլ միջազգային մրցույթը հայտարարել է, որ 2021 թվականի մրցույթի երկու կիսաեզրափակիչները տեղի կունենան մայիսի 18-ին եւ 20-ին։ Եզրափակիչը Այո, եզրափակիչը տեղի կունենա 2021 թվականի մայիսի 22-ին։ Ռոտերդամում է նորից։ Այո, Եվրոտեսիլ 2021-ը կանցկացվի Ռոտերդամում եւ նույն Ահոյի համերգասրահում, այն նույն սրահում, որտեղ պետք է կանար Եվրոտեսիլ 2020-ը, ինչպես գիտեն։ Ոչինչ չի փոխվել, ուղղակի 1 տարի այսքան։ Մի բան փոխվել է, ամեն երկրի հարցակող ինքը կորոշի, ով կմասնակցի 2021-ի մրցույթին եւ փաստորեն 2020-ին ովքեր որ պիտի մասնակցեն, նրանք արդեն չեն։ Ահա, ուզում եմ հիշեմ, այդ աղջիկը անունը ինչո՞ւ քա Աթենա։ Մեզ մոտ պետք է Աթենան մասնակցեր, բայց կարող են անորից մասնակցել։ Երևի հայտ կարող է ուղարկել, բայց կորոշի մեր երկիրը ու մեր։ Այսինքն եւս մեկ փոքրիկ շանս կա, որ ես կարող եմ ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը Եվրոպեսին, ինձ թվում է մոտավորապես նույն արդյունքն է։ Մինչ գորը կորոշի մասնակցել թե ոչ, առաջարկում ենք վայելել Սըլ Փոլ Մակարտնի, չէ՞, որ նա ծնունդն է այսօր գնացել։ Դա ավելի հաճելի է, քան ես Եվրոպեսին։ Շնորհավոր Վարպետ։ Բոլոր աստղերը անվճար էին նկարահանվել տեսահոլովակում, Մերիլ Սթրիփ, Ջուդ Լոու, Կեյթ Մոս, Շոն Պեն, Թոմ Ֆորդ, էլի մի քանի հոգի կար, բոլորին չեմ հիշում, եւ հետաքրքիրը, որ այս Քուինիայի երգը մանկական խաղի մասին իրականում Սեր Փոլ Մակարտնի փոքր ժամանակ իրենց բակչեր փողոցում խաղում էին, որտեղ որ շատ մեքենաներ կային եւ երեխաները գնդակը նետում էին, այսպես ստոպ խաղը, հիշում ես։ Այո, այո։ Այդ հայկական ստոպի տարբերակն է եւ Քուինիայի գորալով մեկը պետք է բռներ այդ գնդակը եւ այդ խաղից ինչ հրաշալի։ Բարակապակցությունը շատ է դուր եկել Սեր Փոլ Մակարտնին եւ տասնյակ տարիներ անց նա գրեց այս հրաշալի երգը։ Շնորհակալություն թե նրան, թե հոլովակում բոլոր նկարվող աստղերին, անվճար նկարվող աստղերին։ Իսկ մենք անցնենք առաջ Պերուի մի բնակչուհի 3 դստեր հետ ոտքով մայրաքաղաք Լիմայից հայրենի գյուղ է գնացել։ Ինձ ու՞մ է դառնա։ Նրանք անցել են մոտ 560 կիլոմետր ճանապար մեկ շաբաթում, քանի որ կորոնավիրուսի համավարակի պատճառով երկրում սահմանափակվել էր մարդկանց տեղաշարժը, իսկ կինը մայրաքաղաքում ապրում էր վարձով եւ այլևս գումար չուներ վճարելու արգելի պատճառներով։ Ստիփանը յուղել դիմել այս ծայրահեղ քայլին եւ երբեմն վարորդները օգնել են նրան, սակայն ճանապարի մեծ մասը կանայք քայլել են։ Իդեպ նրանց գյուղում կորոնավիրուսի դեպքեր չեն եղել, այնպես որ գնան եւ ապահով, բայց քաղաքից չեն բերել, հուսանք որ։ Հուսանք։ Հուսանք որ ջան, բայց ուրիշ ինչ անեին, չէին կարող։ Չէին կարող վճարել եւ այդպեսի խնդիրներ չէին ունենա։ Տեսնում եք, ինչ լավ որ մեր Հայաստանը փոքրիկ է, այսպես կոմպակտ։ Ուրել քայլեն կարող ենք հասնել, չէ՞։ Այո, 560 կիլոմետրից ավել ոնց ուզենք չեն կարող։ Համեմ մեզ մոտ շատ են բարի մարդիկ, կոգնեն մեքենայով կարծում եմ։ Եվրոպական երկու երկիր էլ, որոնք կորոնավիրուսի քիչ դեպքեր են արձանագրել, պայքարում են ավելի շատ զբոսաշրջիկ գրավելու համար։ Խոսքը Պորտուգալիայի եւ Հունաստանի մասին է։ Նրանք հունիսի 15-ից բացել են սահմանները զբոսաշրջիկների համար եւ երկու երկրներն էլ կանգնած են ֆինանսական վտանգի առաջ, քանի որ տնտեսության շարժիչ ուժը հենց туриզմն է եւ հիմա երկու երկրների ղեկավարներն էլ ակտիվորեն անվտանգ լինելու գաղափարն են գովազդում, որովհետեւ ինչքան նավը։ Այո, բայց դե նենց չի, որ հեշտ է հասնել Հունաստան եւ Պորտուգալիա եւ իհարկե կային նաեւ այլ լուծներ, այլ պայմաններ, որ դուք կարող եք այնտեղ գնալ, պետք է անպայման ունենաք տեղեկանք, որ չունեք կորոնավիրուս, ձեզ սահմանի վրա ըստ երևույթի եւս մի քանի անգամ ստուգում են եւ այլն, եւ այլն։ Բարդությունները շատ են եւ խորուրդ չենք տալի, անգամ շատ ենք ուզում, որ Պորտուգալիա եւ Հունաստան туриզմը այս տարի շատ չնվազի, բայց մնացեք Հայաստան։ Եվ հետո այնպես չէ, որ միայն իրենց մոտ է այդ խնդիրը, կարծեմ ֆինանսական խնդիրներ բոլոր։ Հա։
Անցնենք առաջ Շվեյցարիայի կառավարման զարգացման միջազգային ինստիտուտը ներկայացրել է աշխատելու եւ բիզնես գործնեություն ծավալելու համար աշխարհի լավագույն երկրների ցուցակը։ Տանադադամ։ Առաջին հորիզոնականում Սինգապուրն է, ինչպես մի տան փոփոխ։ Անցյալ տարել է այդպես։ Այն անցյալ տարել էր այո առաջին տեղում, երկրորդ հորիզոնականում է Դանիան։ Սպասված։ Իսկ երրորդում Շվեյցարիան կրկին։ Ну, դա էլ է սպասված, նա չի որ անսպասելի է։ Լավագույն տասնյակը եզրափակում է Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այս անսպասելի է մի քիչ ինձ։ Պարտանշային ցանկում ներառված են 63 երկիր, հաշվի են առնվել երկրների տնտեսական վիճակը, ենթակառուցվածքները եւ բիզնեսի արդյունավետությունը։ Դե ինձ ցիելներս կարծում այսքան ինֆորմացիայից հետո պետք է մարսել։ Պետք է մարսել եւ դադար տալ Գորջան։ Գովաստ։ Գովաստ մեր եթերում։ Վերադարձանք տաղավար եւ գանք եղանակային նորություններին։ ԱՄՆ-ի արևմտյան հատվածում շոգի եւ չոր եղանակի պատճառով անտարային հրդեհների վիճակը կտրուկ բարդացել է։ Վարվող ամենամեծ տարածքներն Արիզոնայում են եւ Կալիֆոռնիայում։ Հիմա մենք տեսնում ենք այս սարսափելի կադրերը։ Էլի Կալիֆոռնիայում։ Մոնտենսում շրջանում բնակչությանը տարհանել են, հրշեջների աշխատանքը բարդանում է քամու պատճառով, քանի որ կրակը, ինչպես գիտենք, ուժ գնանում է։ Այդպիսի պայմաններում հնարավոր չէ ավիացիա օգտագործել անգամ եւ ցավալի իհարկե պատկերը։ Հուսանք, որ անձրև կգա Կալիֆոռնիայում եւ ամեն ինչ կհանդարտվի։ Կխաղաղվի։ Մեզ մոտ ամառն իր իրավունքների մեջ է, սակայն կարծես թե դեհավտանգ իրավիճակի դեռ չի հասել։ Բայց մեզ մոտ էլ է մեկ-մեկ անձրև եղել։ Այո, այդ եմ ասում։ Մնացած մանրամասները ավելի լավ է տեղեկանանք մեր գործընկերուհուց եւ միանանք։ Որը ավելի տեղյակ է, այո։ Վստահաբար բարի լույս մերի։ Բարի լույս։ Մեր ջան, ինչ է այսօր սպասվում մեզ ֆիզիկարեւ թե այդպիսի անոմալիաներ չեն սպասվում, հանգիստ խաղաղ ամառային եղանակ է։ Հանգիստ խաղաղ շոգ է։ Լսենք որ եղանակ։ Մանրամասները այս պահին։ Շատ լավ։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ։ Կեսօրից հետո եւ հատկապես երեկոյան ժամերին շրջաններից գալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաեւ կարկուտ։ Օդիջերմաստիճանն այսօր կնվազի 2-ից 3 աստիճանով։ Արցախում երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, Ստեփանակերտում ցերեկը կլինի 31, գիշերը 20 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մեղրիում ցերեկը սպասվում է 36, գիշերը 21 աստիճան տաքություն, Կապանում ցերեկը կլինի 33, գիշերը 18, իսկ Գորիսում ցերեկը կլինի 25, գիշերը 15 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 24, գիշերը 10, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 32, գիշերը 16 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մարտունիում ցերեկը կլինի 22, գիշերը 9, Գավառում ցերեկը կլինի 23, գիշերը 8, իսկ Սևանում ցերեկը սպասվում է 22, գիշերը 10 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում կեսօրից հետո նույնպես կանձրևի։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 24, գիշերը 9 աստիճան տաքություն, իսկ Աբովյանում ցերեկը կլինի 29, գիշերը 16 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Արարատի մարզի Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 32, գիշերը 16, իսկ Արտաշատում ցերեկը կլինի 31, գիշերը 15 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզի Արմավիր քաղաքում ցերեկը կլինի 32, գիշերը 16, իսկ Վաղաշապատում ցերեկը սպասվում է 31, գիշերը 16 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում կեսօրից հետո նույնպես սպասվում է կարճատև անձրևային եղանակ։ Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 30, գիշերը 16, իսկ Ապարանում ցերեկը կլինի 24, գիշերը 9 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Իջևանում ցերեկը կլինի 30, գիշերը 18, իսկ Դիլիջանում ցերեկը սպասվում է 27, գիշերը 13 աստիճան տաքություն։ Լոռու մարզում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։
Վանաձոր քաղաքում ցերեկը գրանցվի 27, գիշերը 12, իսկ Տաշիրում ցերեկը սպասվում է 25, գիշերը 8 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Մենք կշարունակենք անշուշտ եղանակի մասին տեղեկանալ Մերիջան, բայց երևի թե արդեն վաղ է, այս պահին ունենք տեխնիկական խնդիր, շնորհակալություն քեզ։ Բայց ամեն ինչ նորմալ է։ Այո, կարևորը ունենաս բարձր տրամադրություն եւ առանց տեղումների։ Իսկ մենք, այո, փորձենք տեղափոխենք այն երկրներ, որտեղ որ կարծես թե ինչ որ խնդիրներ կան, քանի որ այդ երկրներում երեխաներ քիչ են ծնվում։ Այո, եւ նրանք համարվում են, այսպես ասած, ծերացող երկրներ։ Բայց հետաքրքիր է եւ պարադոքսալ է, որ այդ ծերացող երկրները կարծես թե մնացած բոլոր առումներով ոչ մի խնդիր չունեն։ Մարդիկ լավ են ապրում, հարուստ են, դեմոկրատիան հաղթել է, բայց կա Սա միշտ ինչ-որ խնդիր։ Այս խնդիրը բարձրացնում են, քանի որ իսկապես համեմատական են անցկացնում, չէ՞, որքան կենսամակարդակը բարձր է, այդքան ծնելիությունը քիչ է եւ ծերացող են երկրները, իսկ մենք մոլորակի շուրջ է ջեոգնությամբ կարող ենք տեղափոխվել հենց այդպիսի երկրներ։ Գնացինք։ Միավորված ազգերի կազմակերպության տվյալներով 2050 թվականին տարեցները կկազմեն մեր մոլորակի բնակչության 15.6%-ը, այն դեպքում, երբ ներկայում ես նրանց թիվը չի գերազանցում 8%-ը, ծերացող բնակչության երկրներ, այս մասին հաջորդիվ։ Ճապոնիան խնդիրների հաղթահարման առումով թերևս ամենաառաջադեմ երկրներից է, սակայն հիմնական խնդիրները, որոնց բախվում է երկիրը, ծերացումն է եւ կլիմայի փոփոխությունը։ Ավելին, այն առայժմ համարվում է ամենաարագ ծերացող բնակչությամբ երկիրն աշխարհում։ Ճապոնիայում բնակչության միջին տարիքը 45 տարեկանն է, կյանքի տևողությունը 84 տարի, 65 եւ բարձր տարիքի աշխատող անձին կազմում են 11%։ Ըստ ուսումնասիրությունների, հետագա 40 տարիներին Ճապոնիայի բնակչությունը 127 միլիոնից կնվազի 38 միլիոնով։ Երկրում ծերացումը կշարունակվի ցածր ցնելիության և ճապոնացիների երկարակեցության պատճառով։ 2050-ին արդեն 10-ից 5 ճապոնացին կլինի 65 և ավելի տարեկան։ Մոտավոր հաշվարկներով մինչև 2060 թվականը Ճապոնիայում մինչև 14 տարեկանների թիվը կնվազի մոտ 8 միլիոնով։ Ծերացող Ճապոնիայում 65-ից բարձր տարիքից թիվն այսօր գերազանցում է բնակչության թվականակի 27%-ը, ինչը ռեկորդային ցուցանիշ է երկրի ողջ պատմության ընթացքում։ Իդեպ, ազգը համարվում է երիտասարդ, եթե 65 եւ ավելի տարիք ունեցող բնակչության թիվը չի անցնում 8%-ից, մինչեւ 12%-ը համարվում է ծերացող, իսկ 12%-ից ավելին ծերացած։ Եվրոպայի ծերացող բնակչությունը սպառնում է դառնալ արտադրողականության անկման եւ տնտեսական լուրջ խնդիրների պատճառ, իսկ այստեղ որքան էլ ցավալի է, ամենաարագ ծերացող բնակչությամբ երկիրը Իտալիան է։ Տարեց տարի արվեստի օրանը ծերանում է դառնալով ավելի ու ավելի միայնակ։ Վիճակագրական վերջին տվյալներով յուրաքանչյուր 100 երիտասարդ իտալացու բաժին է հասնում 169 տարեց քաղաքացի, այլ կերպ ասած վերջին տասնամյակում 4 անգամ աճել է իտալացի թոշակառուների թիվը։ Բնակչության արագ տեմպերով ծերացումը հաստատվում է մեկ այլ հանգամանքով եւս՝ ծնելիության կայուն նվազում։ Այսօր Իտալիայում 65 եւ ավելի տարիքի քաղաքացիների թիվը կազմում է բնակչության 23%-ը։ Ըստ մասնագիտական հաշվարկների 2050-ին Իտալիայում յուրաքանչյուր 3-րդ մարդը 65-ից բարձր տարիքի կլինի։ Ծերացող Եվրոպայի կազմում հաջորդ երկիրը՝ Հունաստան։ 65 տարին լրացածների թիվն այստեղ կազմում է ողջ երկրի բնակչության 21.5%-ը, այն դեպքում, երբ 2011-ին մոտ 15% էր։ Հունաստանը հայտնի է իր թույլ կենսաթոշակային համակարգով։ Իրականում կենսաթոշակային վճարումները մեծ բեռ են երկրի տնտեսության համար, եթե հաշվի առնենք, որ շուրջ 11 միլիոն բնակչության 1/4 մասը կազմում են թոշակառուները։ Հունաստանը ծերացողների ցանկում լինելուց զատ նաև կրճատվող բնակչությամբ երկրների շարքում է։
Ըստ հետազոտությունների, մինչև 2050 թվականը Հունաստանի բնակչությունը 11 միլիոնից կնվազի մինչև 9.1 միլիոն, քանի որ ծնունդների եւ մահերի ցուցանիշների տարբերությունը խիստ մտահոգիչ է։ Մոտավոր հաշվարկներով մինչև 2050 թվականը 75 տարեկանից բարձր մարդկանց տոկոսը կաճի, կազմելով բնակչության 31%-ը։ ՄԱԿ-ի հետազոտությունները նահանգում են Գերմանիան հավակնում է վերածվել ծերանոցի։ Մինչև 2050 թվականը գերմանաբնակների 40%-ը կկազմեն 60 տարին լրացած բնակիչները։ Ներկայումս նրանք կազմում են բնակչության 21.2%-ը։ Հիշեցնենք, որ ազգը համարվում է երիտասարդ, եթե 65 եւ ավելի տարիք ունեցող բնակչության թիվը չի անցնում 8%-ից, մինչև 12%-ը համարվում է ծերացող, իսկ 12%-ից ավելին ծերացած։ Գերմանիայի բնակչությունը ոչ միայն ծերանում, այլև նկատելի տեմպերով կրճատվում է։ Այսպես, ներկայիս շուրջ 82.4 միլիոն բնակչությունը մինչև 2050 թվականը կնվազի շուրջ 7 միլիոնով։ Բնակչության թվի անկումը մասնագետների համոզմամբ չի կարող դադարեցնել անգամ ներգաղթյալների մեծ հոսքը, քանի որ հիմնական պատճառը երկրում ծնելիության խիստ ցածր ցուցանիշն է։ 2016 թվականին մահացությունը գերազանցել է ծնելիությանը 144,000-ով։ Մոտավոր հաշվարկներով մինչև 2050 թվականը այս տարբերությունը կհասնի 600,000-ի։ Մին շատ եվրոպացիներ ծրագրում են իրենց ծերությունն անցկացնել առևշող Պորտուգալիայում, Պորտուգալիան ինքն է սկսել արագ տեմպերով ծերանալ եւ այս տարի եզրափակում է ծերացող երկրների հնգյակը։ Վերջին 5 տարիների ընթացքում Պորտուգալիայի բնակչությունը ծերացմանը զուգընթաց 2.3% աճ է գրանցել։ Եթե հաշվի առնենք, որ երկիրը ծերացող չի համարվում, եթե 64 տարին լրացածները կազմում են բնակչության 8%-ը, հետևաբար Պորտուգալիան 21% ցուցանիշով արդեն ներառվել է ծերացած երկրների հնգյակում, իր հետևում թողնելով Ֆինլանդիային եւ Բուլղարիային։ Պորտուգալիայում եւս մահացության ցուցանիշը գերազանցում է տարվա ընթացքում գրանցված ծնելիության թվականակը՝ շուրջ 20,000-ով։ Ահա այսպիսի ծերացող երկրներ։ Ահա այսպիսի ծերացող երկրներ, պետք չի մտածել, որ Հայաստանում ամեն ինչ նորմալ է, այսպես ասած, այս թեմայի շուրջ շատ դեպքեր մեր մոտել է ծնելիությունը ցավոք սրտի նվազել եւ նվազում է, բայց դա կրկին գալիս է նրանից, որ շատ ծնողներ ասում են՝ մի երեխային ես հազիվ կարող եմ հասնել իր նպատակներին եւ ապրելակերպից էլ է գալիս։ Շատ կարեւոր է, որ ծնողները փորձում են երեխաներին հասցնել իր նպատակներին, ոչ թե երեխայի նպատակները իրենց, այո։ Անցնենք առաջ, պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ մեկնարկել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 21-րդ միջոցառումը, որի նպատակն է օժանդակել այն հարկատուներին, որոնք ունենալով մինչև 100 աշխատող, այս տարի գարնանամիսներին չեն կրճատել աշխատողներին եւ միևնույն ժամանակ մայիսին աշխատակիցների գծով հաշվարկված եկամուտների ֆոնդը չի նվազել, կամ նվազումը կազմել է ոչ ավելի քան 5%։ Ամեն ինչ հասկացա՞ս դու։ Այո, գրթության նախարարի տեղակալը Ժաննա Անդրեասյանն էլ տեղեկացրել է, որ այս տարի առաջին անգամ դպրոց կգնա մոտ 40,000 երեխա։ Հիշեցնենք, որ այն համայնքներում, որտեղ մեկից ավելի դպրոց կա, առաջին դասարանների ընդունելությունն էլեկտրոնային հայտագրման միջոցով է իրականացվելու, եւ իրականացումով առաջին դասարանցիների ընդունելությունը իրականացվում շուրջ 25-ից 27,000 երեխաների համար, բայց ի վերջո ինչ որոշվեց, տարական դասարանի երեխաները գնալու են դպրոց, թե կրկին արդեն։ Այդ հարցը դեռ կարծես թե օթի մեջ է, քննարկում է, բայց ինձ թվում է, որ կգնան։ Հույս ունենանք, որ որևէ կերպ կկարգավորվի, որովհետև երեխաները տարեր սովորել հեռար, մի քիչ բարդ կլինի։ Փոխնախարն ասել է, որ համակարգը գործել է անխափան, պարզապես եղել է միաժամանակյա գրանցման դեպք, երբ նույն վարկյանին մի քանի ծնողներ միանգամից սեղմել են գրանցման կոճակը եւ նրանց բոլորին գնացել են նույն ծածկագիրը կամ ընտանիքն ունեցել է զույգ, մի երեխային հասցրել են գրանցել, մյուսին ոչ, այսինքն այն ինչ կապված է տեխնիկականի հետ, միշտ էլ կարող է խափանել դա եւ այդպես։ Եթե Չինաստանում սա տեղի ունենա,
Բոլոր տեխնիկական խնդիրները կարծում եմ լուծվել են արդեն։ Լուծել են, այո, իրականում լուծել են եւ չեմ մտահոգվել բոլոր երեխաների մեկ ուժը։ Եվ ամենակարևոր հարցը սեպտեմբերի 1-ին երեխաները կվերադառնան դպրոց թե չէ, բայց եկեք չմոռանանք, որ յուրաքանչյուրիցս է դա կախված, դիմակներ, սոցիալական հեռավորություն, ձեռքերի լվացում եւ այլն եւ այլն։ Եվ այսօր ամպագորգոր եւ ջղայն ինչ-որ ստատուսներ Facebook-ում գրելով, ապագայի մասին դառնով ոչ մեկ չի օգնի ոչ մեկին։ Որևէ մեկին չեք օգնի, շատ ավելի լավ է խոսենք խնդիրների լուծումից, թե ինչպես երեխային կամ փորձենք լուծել, ոչ մեկին խոսել։ Ընդունել դպրոց, պարզեցինք մենք արդեն, բայց մինչ դպրոց գնալը նախ պետք է երեխաներին մեծացնել։ Այս հարցում պետությունն էլ որոշակի օժանդակություն է ցուցաբերում, որքան եւ ինչ ժամկետով կհասկանանք հաջորդ տեսանյութից խոսքը երեխաների նպաստի մասին է։ Երկրում երեխայի ծնունդն ուրախալի եւ սպասված լուր է նաեւ պետության համար։ Ծնելիության խթանումը Հայաստանի Հանրապետության կառավարության ամենակարևոր ռազմավարություններից մեկն է։ Իր փոքրիկ քաղաքացիների անհոգ մանկությունը ապահովելու եւ նրանց ծնողների հետ պատասխանատվությունը կիսելու նպատակով կառավարությունը տարեց տարի իրականացնում է նոր բարեփոխումներ, ծրագրեր, որոնք աջակցում են նորաթուղթ ծնողներին։ 2018 թվականի սեպտեմբերի 14-ին կառավարության նիստում հաստատվեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մանե Թանդիլյանի հեղինակած նախագիծը, որով երկրորդ երեխայի ծննդյան միանվագ գումարը եռապատկվեց 50,000 դրամից դառնալով 150,000 դրամ։ Մեկ տարի անց կառավարությունն այս առումով հաստատեց եւս մեկ ավելի մասշտաբային նախագիծ, որը ուժի մեջ կմտնի հուլիսի 1-ին։ Ըստ նոր կարգի 2020 թվականի հուլիսի 1-ին եւ դրանից հետո ծնված առաջին եւ երկրորդ երեխայի դեպքում ծննդյան միանվագ նպաստի չափը կդառնա 300,000 դրամ։ Այլ կերպ ասած, առաջին երեխայի դեպքում ծննդյան միանվագ նպաստի չափը կբարձրանա 6 անգամ, երկրորդի դեպքում կկրկնապատկվի։ Մյուս պարագաներում գումարի չափը մնացել է անփոփոխ։ Երրորդ եւ չորրորդ երեխայի ծնվելու դեպքում 1 միլիոն դրամ, հինգերորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում 1.5 միլիոն դրամ։ Աշխատող մայրիկների համար եւս մեկ հաճելի նորություն՝ հուլիսի 1-ից շուրջ 41%-ով կբարձրացվի նաեւ մայրիկներին տրվող ամսական նպաստի չափը՝ 18,000 դրամից այն հասցնելով 26,500 դրամի։ Եթե ծնողը խնամքի տակ ունի 1-ից ավելի, մինչև 2 տարեկան երեխա, ապա 26,500 դրամ խնամքի նպաստ կվճարվի յուրաքանչյուր երեխայի համար։ Փավելեմ, որ մենք նախատեսում ենք այս նպաստը սահմանել նաև գյուղական համայնքներում ապրող քաղաքացիների համար, մի տարբերությամբ, որ նրանք այս նպաստը կստանան անկախ իրենց աշխատելու հանգամանքից, բայց եթե նաև ընդգրկված են աշխատանքում, բնականաբար ֆորմալ, ապա այս գումարը կկրկնապատկվի։ Այլ կերպ ասած, գյուղական համայնքներում երեխայի խնամքի նոր նպաստով մինչև 2 տարեկան երեխա ունեցող չաշխատող մայրերը կստանան 26,500, իսկ աշխատողները 53,000 դրամ ամսական նպաստ։ Որոշումը տարածվում է այդ պահին շահառու հանդիսացող բոլոր քաղաքացիների վրա։ Կառավարությունը աջակցում է նաև այն մայրիկներին, որոնք մինչև երեխայի 2 տարին լրանալը ցանկանում են վերադառնալ աշխատանքի։ Տայակ պետության աջակցությամբ ծրագրի շրջանակներում երեխայի խնամքը ծնողների ընտրությամբ կարող է կազմակերպվել կամ վճարովի հիմունքներով գործող նախադպրոցական հաստատություններում կամ դայակի օգնությամբ։ Ծրագրով պետությունը մինչև 2 տարեկան յուրաքանչյուր երեխայի խնամքի համար վճարում է դայակի ամսական վարձատրության 50%-ի չափով գումար, բայց ոչ ավելի, քան նվազագույն ամսական աշխատավարձի չափը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տվյալներով տարեսկզբից ծրագրի օգնությամբ աշխատանքի է վերադարձել 224 մարդ։ Հատկանշական է, որ մարտ-ապրիլ ամիսներին արտակարգ դրության պայմաններում աշխատանքի վերադարձածների թվում մեծ է բժիշկների, բուժքույրների, մանկավարժների թիվը։ 2020 թվականին դայակ պետության աջակցությամբ ծրագրից կարող է օգտվել 600 քաղաքացի, սա շուրջ 20%-ով ավելի է, քան նախատեսված էր 2019-ի համար։
Օրաստեղծ ընտանիքներում հիմնական խնդիրներից մեկը բնակարանային պայմաններն են։ Կառավարությունը հաստատել է նաև երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության 2020-2023 թվականների պետական աջակցության 3 ծրագրերը։ Ծրագրերը 3-ն են, առաջինը միանվագ դրամական աջակցություն մարզային բնակավայրերում բնակարան ձեռք բերելու համար, միանվագ դրամական աջակցությունը տրամադրվում է մարզային բնակավայրերում հիփոթեքային վարկով բնակարան ձեռք բերող շահառուին եւ ուղղվում է կանխավճարի ֆինանսավորմանը։ Երկրորդ ծրագիրը կանխավճարի ապահովագրության համար դրամական աջակցությունն է երիտասարդ ընտանիքներին եւ երրորդը երեխայի ծննդով պայմանավորված աջակցության հիփոթեքային վարկի մարումն է, մարման ուղված աջակցությունն է։ 2019 թվականին Հայաստանում ծնվել է 35448 երեխա։ Կառավարությունը կանխատեսել էր 40583-ը։ Հուսանք բարեփոխումները կստեղծեն այնպիսի պայմաններ, որոնց շնորհիվ հաջորդ կանխատեսումները ոչ միայն կիրականանան, այլ նաև կգերազանցվեն։ Գուհար Ներսիսյան, Սնեժանա Չալյան, Առավոտը Շանթում։ Իհարկե շատ լավ է, որ կան ծրագրեր պետության կողմից աջակցության եւ նպաստի տեսքով, բայց լավ կլինի, որ հասնենք նրան, որ այլ ավելի բարձր լինեն գումարային սանդղակը, թվերը, որովհետեւ իսկապես դրա կարիքը շատ կա, հատկապես նորաթուղ մայրիկների համար։ Եւ հայրիկների։ Եվ հայրիկների, ինչ ոչ։ Չմոռանաք, որ մայրիկները առանց հայրիկների չեն լինի։ Իսկ այժմ գովաստ հատուկ մայրիկների, հայրիկների եւ բոլոր բոլորի համար։ Վերադարձանք տաղավար, շարունակում ենք օրվա թեման, քանի որ խոսեցինք երեխաների կրթությունից, հետո էլ նպաստներից, այժմ կարելի է խոսել առհասարակ առողջությունից, ոչ միայն առողջությունից, երեխաներից, մանուկներից, նորածիններից։ Մենք ունենք հյուր այս պահին, տեսակապի միջոցով միացել ենք նրան, շտապեմ ներկայացնել ընտանեկան բժիշկ, մանկաբույժ Արմինե Ասոյանն է այսօրվա մեր հյուրը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք առավոտ շուտ ողջունելու ձեզ եւ կարծում եմ աշխատանքի վայրում եք դուք այս պահին։ Այո, աշխատանքի վայրում եմ։ Շատ լավ է, կարծում եմ ել ավելի հետաքրքիր կլինի զրույցը աշխատանքի վայրից։ Հետաքրքիր է, եթե գանք ամենասկզբից, առհասարակ ծնողները, ովքեր պլանավորում են բալիկ, ինչ պիտի իմանան։ Ահագին բաներ։ Այո, դե ինչպես գիտենք, երեխաների արդեն պլանավորումը դա շատ կարևոր իրադարձություն է յուրաքանչյուրի ընտանիքում։ Արդեն ծնողները պետք է իրենք պատրաստ լինեն եւ մեծ ոգևորությամբ արդեն սպասեն իրենց նոր երեխայի վարիկի իհայտ գալուն նոր աշխարհ եւ իրենց տուն։ Ներողություն, ես քանի որ մի քիչ լավ չհասկացա եւ ինչ են շակում, պետք է մի քիչ պատրաստ լինեն։ Որովհետեւ ընտանիքում հայտնում են նորածին եւ ինչին պիտի պատրաստ լինեն։ Այո։ Իրենք պետք է պատրաստ լինեն, որ իրենց ընտանիքում հայտնվում է նոր անդամ, նոր էակ, որին պետք է, եթե մինչեւ իրենք ուղղակի ինչպես իրենց սովորությունների համաձայն, եթե իրենք մի ուրիշ ձևով են կենցաղը իրենց օգտագործել, ապա երեխայի արդեն հայտնվելուն պես մի փոքր փոխվում է։ Ուշադրությունը այլ ավելի է սևեռվում դեպի երեխայի կողմը։ Իրենք պետք է բոլոր ընտանիքի անդամներով պատրաստ լինեն, որպեսզի ամեն կերպ, ամեն ինչ անեն, որպեսզի երեխան իրեն կոմֆորտ զգա այդ տան մեջ։ Եվ իրենք նույնպես պետք է նպաստեն փոքր չի իրենց դերը։ Առաջինը հենց իրենք պետք է այդ ամեն ինչը նպաստեն։ Բայց եթե համաձայնեք, որ զարգացած շատ երկրներում կարծես թե հավասար են եւ հայրիկը եւ մայրիկը նշանակություն եւ դերակատարություն ունեն նորածնի ծննդի դեպքում, բայց մեզ մոտ Հայաստանում չգիտես ինչի հենց ասում ենք նորածին, միանգամից պատկերացնում ենք մայրիկին, հետո գորը կողքից ասում են՝ «Յա, բա հայրիկը»։ Որովհետեւ այսպես շատ հոգս է դրված կարծես թե մայրիկների վրա եւ հայրիկները ուղղակի կողքից հետևում են։ Ոչ բոլոր, բայց այո։ Այո, բայց եկեք մի փոքր ես չցամ համաձայնվեմ ձեզ հետ, որովհետև հիմա ավելի, որովհետև հիմա արդեն հայրիկներն էլ են ընդգրկված այդ պրոցեսի մեջ։ Այսինքն այլ ավելի, նույնիսկ կարող եմ ասել, մայրիկներին հավասար են իրենք արդեն որոշում երեխայի, նորագալ երեխայի այդ մուտքը, երեխայի խնամքը, ինչ պետք է անել, ինչ պետք է, ինչ հագուստներ պետք է գնել երեխային, ինչպիսի խնամքի պարագաներ պետք է արդեն պատրաստեն։
Այնպես որ ես հայրիկներին իմ փորձից ելնելով երեխաներ ուղակի ծնողներ ես շատ ունեմ երեխաների։ Երկուսը միաժամանակ ընդգրկված են արդեն այդ պրոցեսի մեջ։ Այո, այդ իսկ պատճառով ընտանիքում լինում է գարմոնիա, եթե հայրիկը նույնքանով է ներգրաված, ուրեմն ամեն ինչ լավ է։ Լավ, այդ մոտավորապես պատկերացնում ենք, որ դա հայրիկ, մայրիկը պարզ է, բայց մենք հայկական առօրյայում մենք ունենք տատիկ, պապիկ, երկու կողմից հոպար, քեռի, հոր, քուր, որոնք շատ մեծ դերակատարում են։ Դա պլյուս է, թե մինուս է։ Իհարկե պլյուս է, որովհետև տեսեք, պլյուս է, եթե մենք հաշվի առնենք երեխաներին, այսինքն, եթե նորաստեղծ ընտանիք է, երիտասարդ ընտանիք է, ու պլյուս է, որովհետև նրանք իրենց կողմից օգնելու են այդ նորաստեղծ ընտանիքին, խորհուրդներ են տալու, չէ, խորհուրդներ կարող են տալ, բայց եթե ուղղակի խորհուրդները այսպես ընդունելու, այսպես տեսեք ոնց, մայրիկները եւ հայրիկները նայած ինչպես դա կարող են ընդունել իրենց ընտանիքի անդամների կողմից։ Այո, որտեղ շատ տատիկներ ասում են, որ պետք է երեխային երկարավիզի կանեն, երկարավիզի կանեն, այսպես ամբողջությամբ փաթաթել, փաթաթել, բայց մայրիկն էլ ասում է, չէ, ուզում եմ երեխա շնչի, սա նոր դար է եւ մենք այսպես պետք է անենք։ Թողեմ երեխան երկարավիզի չնի, ինչ անել այդ դեպքում, այո։ Հիմա երկարավիզի, տեսեք, մապիկներն ու տատիկներն են, ուղղակի հիմա արդեն շատ չէ, հիմա ավելի շատ ինֆորմացված են, ասեմ, տատիկներն ու պապիկներն են, հիմա այն առաջվա դարը չի, որպեսզի տատիկները, պապիկները ասեն, այսպես է լինելու և այդպես էլ պետք է շարժվեն, եթե իրենք էլ արդեն ինֆորմացված լինեն, իրենց էլ բացատրեն, որ այսպես է, որ կարգ այսպես է, եթե ինչ-որ բարդություններ կարող է լինի երկարավզիկից կամ թեկուզ վարուր անելուց, եթե հետևանքների մասին իրենք արդեն տեղեկացված լինեն, ոչ մի տարաձայնություններ իհարկե ընտանիքում չի լինի, ինձ այդպես է թվում, բայց ասեմ, դա եթե նույնիսկ եթե լինում է, որպեսի տարաձայնություններ եթե լինում է, սենց թե նենց նոն չի, դա առանց դրա չեն կարող խուսափել տարաձայնություններից, բայց ուղղակի բացատրեմ, որ սուտ տեսեք, երկարավզիկը կամ թեկուզ հենց վարուրը, երբ որ երեխային վարուրում են, ծնվում է, միայն նրա համար զուտ, որ ասում են, երեխային վարուր ենք, որ ոտքերը ուղիվ լինի, իրենք ոնք հազրային հոդերից ոտքերը երեխայի ուղում են և քաշելով, երբ որ ուղում են վարուրի և ամուր կապով կապում են, այդ դեպքում իրենք ոչ թե նպաստում են, որպեսզի երեխաների ոտքերը ուղիվ լինեն, այլ նպաստում են, որպեսզի երեխաների մոտ, թեկուզ եթե լինում է ինչ-որ մի փոքր ենթահոդախաղ կամ ինչ-որ մի օրթոպեդիկ ինչ-որ մի խնդիր, ապա իրենք նպաստում են այդ վարուրելով այլ ավելի վատին և կարող է հետագայում առաջանալ հոդախաղ։ Մերժում ենք վարուրին, այո, ես շուտված մերժելու պատ։ Այո, մերժում ենք վարուրին, որովհետև եթե վարուր ենք անում, մենք չենք թողնում, որպեսզի երեխան ինքը շարժվի, ինքը պետք է զգա իր վերջույթները, ինքը ազատ պետք է զգա իրեն, եթե մրսում է, պետք է ոտիկները շարժի, կամ եթե իրեն տակ է, ինքը պետք է ազատ լինի, որպեսզի այդ դիսկոմֆորտ մենք իզուր չառաջացնենք երեխաներին։ Վերջը վերջով բոլորը շիշում են Միքայել Ալբանդյանին, այո։ Դա է, ազատություն նորացնում։ Տեսեք, շատ երկրներում կան ծնողավարման դասընթացներ, հա, որտեղ ամեն ինչ բացատրվում է, եւ ծնողը թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես գիտելիքներով պատրաստ է նորացնի լույս աշխարհ գալուն, եւ այդ ամենը արվում է հավասարապես թե մայրիկների, թե հայրիկների համար։ Բայց մեզ մոտ համաձայնեք, որ կարծես թե միշտ չէ, որ կինը կարող է վստահել հայրիկին երեխային միայնակ նորացնին և դուրս գալ տանից, որովհետև անհանգիստ կլինի, որովհետև գոր, դու քո կողմից մի խոսար, դու և հայրիկ և մայրիկ կարող ես լինել, ես ասում եմ առհասարակ, բայց պատկերը, երբ երեխային թողնում ես միայն տղամարդու հետ, շատ այլ է, քան երբ թողնում ես կնոջդ, ես քեզ հավաստիացնում եմ։ Համաձայն չեմ դրա հետ, կտրականապես, բայց լսենք պատասխանը մասնագետի։ Այսօր էսպես հակասական, լավ։ Ի վերջո ինչպիսին է պատկերը երեխաների։ Մեզ մոտ մի փոքր, ասեմ, մեզ մոտ ճիշտ է, չի հասել, դեռ եվրոպական մակարդակի չեն կարող ասել, որ հասել ենք եվրոպական մակարդակի, որ այդ աստիճանի, բայց էլի նորից ես էլի պապաներին չեմ փնովում, պապաները նորից էլի պատրաստ են, այո, իհարկե, եթե մենք պապաներին մենք չպաշտպանենք, հա, մենք ավելի շատ ոնց մամաներ չեն կարող թողնել, որ այդ ներգրավման պրոցեսը լիարժեք լինի, դրա համար պապաները նույնպես, նույնիսկ եթե մայրիկները թողնում են տանը պապաների հույսին և դուրս են գալիս,
Այստեղ խնամքի ինչ որ շատ լուրջ խնդիրներ չպետք է առաջանա, որովհետև տեսեք, հիմա ամեն դեպքում խնամքի պարագաներն էլ են փոխվել, ավելի դարել են ամեն ինչը մատչելի, նույնիսկ տակդիրների օգտագործումը, երբ որ տակդիր են օգտագործում, հայրիկները տակդիրները փոխում են, ասեն ավելի լավ քան մայրիկները, հայրիկները բալիկներին լողացնում են ավելի լավ քան մայրիկները, հայրիկները բալիկներին քնացնում են ավելի լավ քան մայրիկները։ Իա, կարող եմ դասընթացներ բացել ես։ Հայ, մայր ջան, պատկերը միայն քեզնով չէ ցավում։ Մայրիկն ու հայրիկը միաժամանակ մեկը մեկից մյուսից խորհուրդ հարցնելով, դա մեկը մեկին զիջելով այդ ամենի չանում են, իրոք այդ ամեն ինչը շատ հաճելի է կառավարվում տանը երեխայի համար և ընտանիքի անդամների կողմից նույնպես ընդունվում է։ Իսկ լողացնելը, հիմա եթե այս ժամանակ ընդունված է, որ երեխաներին պետք է ամեն օր լողացնել, և տեսեք, հատուկ այդ սովորույթներով, երկարավզիկ, այդ հատուկ վանաներով, պետք է դա ինչ-որ մի ռիտուալ է, ոնց որ երեխաները բոլորը ընդգրկված լինեն այդ պրոցեսի մեջ։ Իսկ այժմ հիմա լողացնելը ամեն օր պարտադիր չի, նույնիսկ շաբաթը երկու անգամ կամ օրը մեջով են լողացնում, որովհետև դեռ նորածին երեխային լողացնելը սխալ է, ինքը ծնվելուց հետո երեխան դեռ ունի մայրիկից ստացած այդ լորձային հակամարմինների շերտը, որը իրեն պաշտպանում է արդեն արտաքին միջավայրի վնասակար գործոններից, ուստի երեխաներին չպետք է լողացնել, ուղղակի եթե կարելի ուղղակի թեթև լոգանք, հայրիկներն կարող են լողացնել երեխաներին, ոչ ուղղակի սեզնել լողացնել, ուղղակի թեթև, նույնիսկ ծորակի գոլ ջրով ուղղակի ցայել։ Բայց տեսեք, պետք չէ, եթե ծորակի ջուր ենք ասում, ուղղակի հասկանաք, որովհետև դժբախտաբար երբեմն լինում է նաև դեպքեր, երբ որ ծորակի արդեն բացում են տաք սառը ջրերի, ուղղակի խառնել է լինում, այստեղ էլի ինչ-որ տխուր դեպքերի առաջ ենք մենք կանգնում, ուստի ավելի լավ է մինչև որ ամսվա երեխաների մասին է։ Դա մինչև երկու ամսական գոնե երեխաների լողացնելը, որ ցանկալի չէ ամեն օր հաճախակի լողացնել։ Դա այսպես ասած, իսկ ինչ կասեք լացի վերաբերյալ, որտեղ ասում են նորածինների լացը պետք է լինի, որպեսզի երեխան մեծանա, հա, լացի որ մեծանա։ Թոքերը մեծացնի։ Այսպեսի արտահայտություն կա։ Տեսեք, լացնելը, թե երեխան, եթե լացում է երեխան, լինում է լացի ոնց որ ֆիզիոլոգիական լաց, և լինում է նաև պատճառով լաց, այսինքն անպատճառ լացերի մասին մենք չենք խոսում։ Եթե ֆիզիոլոգիական լաց է երեխաների մոտ, դա հիմնականում կապված է երեխաների աղեղթիթերի հետ, նորածնային, որը բոլոր նորածինների մոտ դա կարող է լինել, այսինքն մեկ շաբաթականից սկսած մինչև 3 ամսական հասակը։ Այդ աղեղթիթերի ժամանակ ուղղակի այստեղ էլի մեծ ուշադրություն պետք է դարձնել երեխային, որպեսզի երեխան վարուրված լինի, հարված մեծ գեր հոգատարությամբ։ Եթե տեսեք, ծնողների այն թեկուզ են դրական ամեն մի խոսքը, դրական միջավայրը, մոտնոլորդը, այդ ամենը ազդում են երեխայի լացի վրա։ Եթե երեխան լացում է, չպետք է իհարկե թողնել, ասել լավ, թող լացի, եթե գրկեք, նա կսովորի և արդեն դա չի քնի, պետք է քնացնել, գրկելով նոր քնի։ Բայց ասեմ, դա կարելի է նաև որպես հենց միֆ դա որպես ձևակերպել, որովհետև եթե լացում է բնականաբար ոչ հայրիկի, ոչ մայրիկի և նաև ընտանիքի անդամների ոչ ոքի սրտով չի լինի, որպեսզի երեխան լացի, դա էլ ավելի ոնց որ կարող է հոգեկան վիճակների վրա արդեն անդրադառնալ ծնողների։ Պետք է դրկել, հանգստացնել, եթե կարելի է նույնիսկ երբում են, մաքուր օդի են դուրս բերում, հիմա զբոսանքի դուրս գալն էլ արդեն, ես օրինակ կողմնակից եմ և ինձ թվում է ոչ միայն ես, նաև շատ շատերը, որովհետև արդեն ծնված օրվանից երկրորդ երրորդ օրը արդեն ոչ թե ցանկալի է, այլ պարտադիր է, որպեսզի երեխային հանել մաքրության զբոսանքի։ Եվ տեսեք, 15 րոպեից սկսած և աստիճանաբար երկարացնեց զբոսանքը, մինչև 2-ից 3 ժամ կարող է երեխան գտնվել մաքրությում։ Նույնիսկ օդափոխումը շատ բարի, կանք այսօրվա խնդրին, որի առաջ մենք կանգնած ենք, վստահ եմ ես հիմա դիտում են շատ հղի կանայք, նաև մայրիկներ, ովքեր նոր բալիկ են ունեցել։ Հիմա վիրուս է տարածված և որքանով պետք է էլ ավելի ուշադիր լինեն, ինչպես պետք է պաշտպանեն նորածնին, կարելի է դուրս տանել, թե չի կարելի, ինչ պայմաններում, հայրիկը ինչպես պետք է պահի, ընտանիքի անդամները այս շրջանում։ Այս շրջանում ճիշտ է, հիմա արդեն սա շատ ակտուալ թեմա է, որովհետև հիմա արդեն մենք գտնվում ենք այս դարաշրջանի այս մի էտապում։ Հիմա տեսեք, եթե արդեն երեխան ծնվել է,
Երեխան արդեն ծնված օրվանից նա արդեն ինքն իրեն պաշտպանված է, նա ուտում է կրծքի կաթ։ Իսկ կրծքի կաթ ուտող երեխաները արդեն ինստինկտյան 90%-ը կարող ենք մենք ասել, իրենք պաշտպանված են այդ վիրուսներից։ Բայց չունենք դրանց նորացին երեխայի մոտ։ Նորացնի կարող եմ ասել, որ ոչ։ Դեռ դա կարող է որ 0-ի մեջ մտնել, բայց 0102, բայց ուղղակի մենք չկարծենք, ինձ թվում է նաև այդտեղ ասել խաղում հենց կրծքով սնուցում, որ նորացնի կապի խնդիր ունենք այս պահին ըստ երևույթի, բայց ես հասկացա, որ չունենք նորածնային դեպքեր, փառք Աստծո։ Նորածնային դեպքեր չունենք, ուրախալի է իրականում, ցավոք սրտի, այո, կապը ինձ թվում է այլ ավելի պետք է պահպանեն, թե սոցիալական հեռավորությունը և թե բոլոր կանոնները։ Ինձ թվում է, որ ծնողները ուղղակի պետք է լինեն ավելի զգուշ, եթե տանը փոքրիկ բալիկ կա, ավելի քիչ հյուրեր ընդունեն, միգուցե այդ 40-ը ավելի երկարի, այո, շնորհակալություն։ Չգիտեն ինչ է, նույնիսկ իրենք իրենց համար չեն կարող մտածել ինչ է սպասվում, դեռ արդեն երեխայի համար էլ ավելի գերուշադիր պետք է լինի։ Այո, առհասարակ ինչպես ասում էին, մինչև 40 օրը նույնիսկ թող մարդիկ չտեսնեն, հիմա առավել եւս։ Պահեք բանը։ Ավելի խիստ է պետք պահել, է։ Էլ ավելի խիստ պայմաններում, որպեսզի չվնասեք թե իրեն, թե մնացածին։ Շնորհակալություն ձեզ, հիշեցնեմ մեր հյուրներ ընտանեկան բժիշկ Մանկաբույժ Արմինե Ասոյանը, խոսեցին երեխաների խնդիրներից, առողջություն մեր բոլոր բալիկներին։ Եվ շատացեք, շատացեք, որտեվ իրականում դա կյանքի ամենալավ բաներից, ամենա ոչ թե բանից, այլ կյանքի ամենալավ բանն է։ Հենց այս պահին գովազդ ծնվեց, խնդրեմ։ Վերադարձանք տաղավար։ Եվ գնացինք դեպի Օքսֆորդի համալսարան։ Օքսֆորդի համալսարանը հայտարել է, որ ամերիկացի Ջորջ Ֆլոյդի սպանության հանգամանքի ապրամակցումը կարող է մեղմացուցիչ հանգամանք լինել, եթե ուսանողները վատ գնահատական ստանան։ Համալսարանի ղեկավարությունն այդպիսի եզրակացության է եկել այն բանից հետո, երբ ուսանողները հավաքներից մեկի ժամանակ հայտարարել են, որ Ֆլոյդի սպանությունն իրենց հոգեկան առողջության վրա այնպիսի ծանր հետք է թողել, որ իրենք հիմա չեն կարողանում կենտրոնանալ դասերի վրա։ Տեղի գիտական խորհուրդը համաձայնել է, որ ուսանողների, հատկապես սևամորթների վրա սպանությունը կարող է ծանր հետևանք ունենալ, հետևաբար ուսանողների նկատմամբ մասնավորապես քննությունների ժամանակ պետք է ներողամիտ լինել, զիջել և նույնիսկ բարձր գնահատել։ Դիմում դասախոսներին ձեզ խաբում են այսքանը։ Համ օգտագործում են պահը։ Ջորջ Ֆլոյդի 6-ամյա դուստրը Դիանան շնորհակալություն է հայտնել ռեփեր Քենի Ուեստին իր քոլեջի ուսման վարձն ամբողջովին վճարելու համար, մենք այդ նորությամբ կիսվել ենք։ Նշենք, որ ավելի վաղ ամերիկացի երգչուհի և դերասանուհի Բարբարա Սթրեյզենդը Դիսնեյի իր բաժնետում սերը նվիրել էր Ջորջ Ֆլոյդի 6-ամյա դստերը։ 6-ամյա դստերը արդեն միլիոնատեր է, եթե ոչ մեկ, ինչ-որ մեկը չհասկացավ։ Այո, բոլոր երեխաները ցանկալի է ունենան լիարժեք ընտանիք ու երջանիկ մանկություն։ Շարունակում ենք երեխաների թեման, մեր հաջորդ անդրադարձը երեխաների խնամքին է վերաբերում, եկեք միասին նայենք։ Ծարտ ընկել, տուն կառուցել, որդի ունենալ, հայրիկ դառնալու չգրված օրենքն է։ Եփել, թափել, հավաքել, մաքրել, երեխաներին խնամել, երբեմն նաև աշխատել։ Սա էլ հայ մայրիկներին վերապահված պարտականություններից են։ Թեև մենք հայերս շատ ենք սիրում յուրացնել արտասահմանյան փորձը, բայց երեխայի խնամքի հարցում այդ փորձը մի տեսակ շրջանցել ենք, և երեխայի ծննդյան պահից փոքրիկին մեծամասամբ խնամում է հենց մայրիկը։ Թեև մեր իրականության մեջ էլ շատ հազվադեպ, բայց հանդիպում են բացառիկ հայրիկ։ Ժենիեի և Համլետի երջանկությունը մոտ 2 ամիս առաջ դարձավ լիարժեք, ծանոթացեք, Էլիզան է։ Ես Էլիզան եմ։ Որ այվ էներգավիլան
Մեզ մոտ կանգնած աղբյուրներից տեղեկացանք, որ Էլիզան երկար ժամանակ լաց էր լինում, ծնողներին մնում էր նրան համոզել քնել։ Կարծես թե ստացվել է։ Ինչպես տեսնում ենք, ընտանիքը լիարժեք դարձնելու հետ մեկտեղ Էլիզան իր հետ բերեց անկում գիշերներ, լաց եւ ծիծաղ միաժամանակ նոր զբաղմունքներ, մի խոսքով նոր կենսաձև հատկապես հայրիկի համար։ Փոքրիկի ծննդից հետո Համլետը Facebook-յան իր էջում սկսեց հրապարակել երիտասարդ հոր օրագիրը։ Երջանիկ գրառումներից օրեր անց երիտասարդ հոր գրառումը սա էր։ Առաջի օրագիրը ցեղել ենա, որ ոնց որ երեխայի քնելու հարցն էի քննարկում Facebook-յան էջում։ Հետո այտենց արդեն դայակ էի մանգալի 15 տարի ժամկետով, որպեսի պահեին գիշեր ցերեք, հետո 15 տարուց հետո վերադարձնային երեխային։ Բայց խնամակալ չգտնվեց, ստիպելով երիտասարդ ծնողներին լեզու գտնել Էլիզայի հետ։ Հատկապես առաջին օրերին, երբ դեռ նոր էինք հարմարվում Էլիզային, իրոք դժվար էր շատ, հատկապես ինձ համար գիշերները չքնել, անկում մնալ, հայրիկը իրոք շատ է օգնել։ Երկուսով երևի հավասարաչափ։ Երբ մայրիկի աչքերը փակվում էին, ես պապան արթնացավ։ Էլիզայի շնորհիվ հայրիկը ծանոթացավ նաև ամենադժվար աշխատանքի հետ։ Տակդիրը փոխելուց աշխարհի ամենադժվար գործն է երևի։ Իսկ հայրիկը փոխում է տակդիրը։ Փոխում է հայրիկը։ Լավ, շատ լավ ստացվում է պապայի մոտ։ Երեխայի խնամքով զբաղվելուց հետո պարուհի մայրիկն ու մարզիկ հայրիկը գործի են դնում մասնագիտական հմտությունները։ Ունենք նաև ժամ երեկոյան, որտեղ երեխայի հետ պարտադիր ինչ-որ երգի կամ երաժշտության տակ տենց փոքրիկ բար ենք կազմակերպում իրար հետ։ Զբաղվում ենք երեխայի հոգևոր դաստիարակությամբ, այսպես ասած մշակութային դաստիարակությամբ։ Ճիշտ է, մի քիչ երկերի չեղվում ենք, արդեն անցնում ենք ժամանակակից անիմաստ երկերի, բայց հաճելի է տակտիկ տակ բարելը։ Բայց այնուամենայնիվ ինքը Մոցարտ սիրում։ Հա, երբեմն էլ փոքրիկը քնելու փոխարեն հայրիկի հետ մարզվում է, այն էլ գիշերը ժամը 1:30։ Հարց հայրիկին. կարող ես Էլիզային խնամել 1 օր առանց մայրիկի օգնության։ Այդ ոնց որ լուրջ հոգեբանական պատրաստություն է իրեն մեջ ներառում։ Այդ պետք է շատ ուժեղ լինես, որ կարանաս 1 օր, դե կերակրելու հարցը եթե անենք, այսինքն երեխային կերակրենք արհեստական կերով, ոնց որ հնարավոր է 1 օր ձգել, հետո արդեն 3 օր ռեանիմացիա ես կգնամ, ուղղակի հարմար։ Բայց պապայի հետ ինքը ավելի ուրախ ժամանակ անցկացնում, որովհետև պապան անմայն ինչ ինքն է ցանկանում։ Փոքրիկ Էլիզան լիովին փոխել է Համլետի և Ժենիայի կյանքը, փոխելով նաև տան ինտերիերը։ Երբ որ օրինակ ամուսնացած չես լինում կամ նորես ամուսնացած լինում, երբ դեռ բալիկը չի լինում ընտանիքում, մեքենայի բանալիներ կամ տան բանալիներ կամ հեռակառավարման վանակա լինում, հեռախոսներ են լինում տարբեր տեղեր, երեխայից հետո լինում են պամպերսներ տարբեր տեղեր, բրոշկաներ, գլխարկներ, թաթիկներ, այնց ոնց որ լրացնում են։ Տանը երեխայի իրեր։ Երեխայի իրեր, ասենք մտնում ես մի հատ սենյակ, ուտեղ երեխայի պամպերսա, չգիտեմ որտեղից հայտնվում, քնած տեղից էլ բարձի տակից պամպերսա հայտնվում։ Մի խոսքով հետաքրքիր պայրը շատ են երեխայի։ Իսկ ահա Վահանի և Լուսինեի ընտանիքի ուրախության անունը Մոնթե է, ինչպես հայրիկն է ասում, իրենց փոքրիկ արջուկի խնամքով հիմնականում զբաղվում է մայրիկը։ Հայրիկը պետք է գնա աշխատանքի, բայց համատեղ պահեր ևս գտնում են։ Իսկ այ երեկոյան, երբ հայրիկին գալու ժամն է գալիս, միասին գնում ենք հայրիկին դիմավորելու, զբոսնում ենք, խաղում ենք դրսում։ Լավ ժամանակ եք անցկացնում, արդեն 3-ով։ Լավ ժամանակ անցկացնելուց հետո գալիս է փոքրիկին քնեցնելու ժամանակը։ Այս հարցում Վահանն իհարկե օգնում է այս կերպ։ Ես շատ եմ օգնում իրանց, ասեմ ինչի, որովհետև ես քնում եմ։ Իսկ Լուսինեն արդեն ասում է երեխայի գիշերվա խնամքով, քանի որ այդ գիշերվակուն ամենահավեսքունն է, ես չեմ ուզում կտրվել այդ ամենահավեսքը քնիցը։ Իրականում գիշերվա ընթացքում, երբ երեխան արթնանում է, ձայնը սովորաբար միայն ես եմ լսում։ Ես էլ եմ շատ խորն եմ քնում։ Չէ, ինչքան ուզում ա խորը քնեմ, ես էլ եմ լսում, բայց արդեն ես երազում եմ լսում։ Պաստորեն Մոնթեին գիշերը քնեցնելու մենաշնորը մայրիկինն է, իսկ հայրիկը փոքրիկի տակդիրը փոխում է։
Ha, iruk փոխում է, լուսնեն կվստահեցնի, բայց պատճառներ կա փոխել միանշանակ. Եթե տակդիրը թեթև է, մենք սիրով կփոխեք, իսկ եթե ծառայություն եմ զգում, ինձ սպանեք, ես չեմ փոխի. Այդուհանդերձ մայրիկը երեխայի խնամքի հարցում ամեն ինչ կվստահի հայրիկին, Լուսինեն վստահ է նաև այս հարցում. Նույնիսկ ամբողջ օր, մի ամբողջ օր, Վահանը կկարողանա պահել երեխային, բայց դեռ նմանատիպ փորձ չենք ունեցել. Նմանատիպ փորձ չի եղել, բայց ես էլ եմ, ես իմ ուժեր վրա վստահ եմ, կարամ, բայց կարող է մի քիչ խնդիր այդտեղ առաջանա ուտելու պահը, բայց... Չէ, ես համոզված եմ, որ կարող է Վահանը, նույնիսկ միտք առաջացավ, որ կարելի է փորձել նման բան. Իսկ մինչ մայրիկը կանցնի իմպրովիզներին, փոքրիկ Մոնտեն նրանցից հասցնում է սովորել և զգալ երաժշտական ռիթմերը։ Թեկուս պատը ժգամբում ընլենք, փողոցով մեքենա անցնելուց են ու ծածեր երաժշտություն ենքան լսվի, Մոնտեն ապայմով պետք է պարի, թե ազգագրական երկու պարի, թե ընդհանրապես երաժշտության հետ, լրիվ երեքս մի ճաշակի ենք։ Ռիթմից մինչև վերաբերմունք երեխաները տեսնում և սովորում են, դաստիարակվում և մեծանում են ծնողների տված սիրով և հոգատարությամբ, չէ որ երեխան ընտանիքի հայելին է, իսկ հայելու լավ կամ վատ արտացոլանքի համար պատասխանատու են թե հայրիկը, թե մայրիկը։ Աննա Գարեգինյան, Սնյաժան Աչալյան, Առավոտը Շանթրում։ Այո, ընտանիքները տարբեր են լինում, մեկ ընտանիքում հարիկները հավասարաչափ են օգնում, մյուսում մի քիչ ավելի քիչ։ Մյուսում է գուցե ամբողջը վերցնում են իրենց պատասխանատվության վրա։ Դժվար, քանի որ պետք է ընդամենը փնտրել, փնտրողը գտնում է, իսկ մեզ մոտ այդ պահին գովաստ, որից հետո մնացեք մեզ հետ հետաքրքիր զրույց ենք ունենալու կրկին համավարակի վերաբերյալ։ Գովաստ։ Հունիսի սկզբին ՄԱԿ-ի բնապահպանության սեկտորի փորձագետները նշել էին, որ COVID-19-ը օգնության ազդանշան է մարդկության համար։ Վայրի կենդանիներից մարդում փոխանցվող հիվանդությունների հիմնական պատճառը բնության ոչնչացումն է, գյուղատնտեսության և անասնաբուծության կտրուկ զարգացումը։ Այս ակտուալ թեմայի շուրջ մենք այսօր կզրուցենք մեր հյուրի հետ, շտապում եմ ներկայացնել, նա արդեն կապի մեջ է, մեր հյուրն է վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը։ Բարի լույս, պարոն Զաքարյան։ Բարև ձեզ։ Պարոն Զաքարյան, կարող ենք այսպես ասել, որ այս COVID-19-ը, այսպես ասած, երկրագնդի պատասխանն է մեր բոլոր այն արարքների համար, որոնք որ մենք կատարում էինք։ Դե, եթե չափազանցված փորձենք պատասխանել, միգուցե, բայց ամեն դեպքում մարդկությունը իր պատմության ընթացքում անընդհատ բազմաթիվ անգամ ունեցել է դեպքեր, երբ որ կենդանիներից վերցրել է տարբեր վիրուսներ, և իհարկե պատճառը նա է եղել, որ մենք անընդհատ ինտենսիվ կոնտակտի մեջ ենք այդ կենդանիների հետ, օրինակ նույն գյուղատնտեսությունը ունենալուց հետո, եթե դուք կենդանի եք պահում, չգիտեմ, խոզեր, թռչուններ, և մարդը շփվում է այդ կենդանիների հետ, իհարկե շանսը շատ ավելի մեծանում է որևէ մի կենդանական ծակման վիրուս վերցնելու, նաև եթե որս է անում, օրինակի համար նույն Էբոլա վիրուսը, որը շատ հայտնի է եւ Աֆրիկայում է, իր բնական այսպես ռեզերվուարը չղջիկներն են, եւ մարդկանց անցնում է չղջիկներից հիմնականում, երբ որ մարդիկ որս են անում, չղջիկներին են բռնում եւ սնվելու նպատակով, եւ լինում են դեպքեր, երբ որ չղջիկներից այդ անցումն է տեղ ունենում, այսինքն այո, եթե կա շփում կենդանական աշխարհի հետ, ինչ նպատակներով էական չէ, բայց եթե կա կոնտակտ, ապա շանս կա, որ այդ կենդանիներից որևէ մի վիրուս կարող ենք վերցնել։ Հետաքրքիր է, բավական ժամանակ է, որ մոլորակը պայքարում է կորոնավիրուսի դեմ, և ինչ նոր բացահայտումներ կան գիտական տեսանկյունից COVID-19-ի վերաբերող։ Գիտեք ինչ, անընդհատ աշխատանքները, հետազոտությունները ավելանում են։
Այն ինչ որ մենք գիտեինք սրանից 5-6 ամիս առաջ, հունվարին, փետրվարին, շատ ավելի սահմանափակ էր. Օրինակ այս պահին մենք արդեն հստակ գիտենք, որ թոքերի ախտահարման և արդյունքում ըստ էության սրացման և նաև մահվան պատճառը հիմնականում դա այդ ցիտոկինների ուժեղ բռնկումն է, իմունային ուժեղ պատասխանն է, ոչ կարգավորված պատասխանն է, որը լուրջ ախտաբանական հետևանքներ է թողնում. Մենք հիմա նաև գիտենք, որ օրինակ մազանոտները, երակների անոտները լուրջ վնասվածքներ են վնասվածքներ են դինում հենց վարակի ժամանակ. Կան արդեն որոշակի հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ վիրուսը ազդում է նաև ուղեղի գործունեության վրա և դրանով են փորձում բացատրել նաև այն հանգամանքը, որ շատ վարակակիրների մոտ անհետանում է այդ հոտի և համի զգացողությունը վարակի ընթացքում. Բնականաբար սրանք հետազոտություններ, որոնք անընդհատ ավելանում են, անընդհատ նոր արդյունքներ են գալիս, օրինակի համար շատ հետաքրքիր է հասկանալ և արդեն կան որոշակի արդյունքներ, թե ինչու որոշ մարդկանց մոտ այն ամբողջովին ասիմպտոմատիկ է անցնում, մարդը նույնիսկ չի էլ իմանում, որ հիվանդ է եղել, իսկ որոշների մոտ մինչև մահ է հասնում և պարզվում է, որ խնդիրը ոչ թե վիրուսի ինչ-որ մի շտամի մեջ է, այսինքն այս պայդրությամբ 2-3 հիմնական այդպես գենետիկական տարբերակներն է, որ շրջանառվում են ամբողջ աշխարհում, բայց պարզվում է, որ գենետիկական տարբերությունները այս վիրուսների միջև շատ աննշան են և դրանք չեն հիմնական պատճառը, որ միտեղ ավարտվում է վարակը մահով, իսկ մյուստեղ ընդհանրապես նույնիսկ սիմպտոմներ չեն լինում, այլ հիմնական պատճառը օրգանիզմների անհատական յուրահատկություններն են, այդ թվում և նաև իմունային վիճակը տվյալ մարդու, որը վարակվել է կորոնավիրուսով։ Հետևաբար, այո, շատ նոր արդյունքներ գալիս են և կգան և շատ է լինում դեպքեր, և որ իրար նաև հակասող իրավիճակներ են առաջանում, այսինքն մի քանի ամիս առաջ մի բան էին հայտարարում, բայց գալիս են գիտական նոր արդյունքներ, որոնք արդեն ցույց են տալիս, որ ոչ հակառակն է, և շատ կարող է լինեն դեպքեր նաև հետագայում էլ, երբ որ նույն ԱՀԿ-ն կարող է լրիվ այլ հայտարարություններ անել։ Դրա համար չպետք է զարմանալ, չպետք է տարակուսել, որ կարող են իրար հակասող նաև հայտարարություններ լինել։ Մենք խոսում ենք հետևանքների մասին, եկեք խոսենք մի քիչ վիրուսի մասին, ինչ է դա առհասարակ, չափսերը, օդում ինչքան է մնում, տաքությունից մահանում է թե ոչ, սառից մահանում է թե ոչ, որտեղ է մնում ավելի շատ, ձերքերի վրա, թղթի վրա, չգիտեմ, երկաթի վրա, եկեք այդպիսի մանրամասների մասին մի քիչ խոսել, չափսերի մասին խոսենք առաջին հերթին այն պատճառով, որ շատերը ասում են, որ այնքան փոքր է նա, որ անիմաստ է կրել դիմակ, որովհետև միևնույն է անցնելու է, թե ոչ եւ այլն, խնդրեմ։ Ոչ, տեսեք, չափսերի տեսակետից սա բավականին խոշոր վիրուս է, առնվազն գոնե ՌՆԹ վիրուսների մեջ նա ամենախոշորներից մեկն է։ Շատ ավելի փոքր վիրուսներ կան, որոնց մենք գիտենք, օրինակ նույն գրիպի վիրուսը չափսերով ավելի փոքր է, քան կորոնավիրուսը։ Շատ հետաքրքիր մի հատկանիշ ունի կորոնավիրուսը, որի մասին արժիք ասել, այն է, որ ինքը շատ ավելի քիչ է փոխման ենթարկվում, քան այլ ՌՆԹ վիրուսները, և դրա պատճառը այն է, որ ինք ունի հատուկ մի սպիտակուտ, որը չի թողնում, որ իր գենոմը վիրուսի անընդհատ փոփոխվի, անընդհատ մուտացիաների ենթարկվի, չնայած մուտացիաները մեկ էլ լինում են։ Սա շատ կարևոր է, որովհետև ըստ էության դա նշանակում է մեծ գենետիկական բազմազանություն վիրուսի չկա, և հետագայում, եթե լինեն արդյունավետ պատվաստանյութեր, դրանք կարողանան ծածկել, այո, ծածկել բոլոր եղած շրջանառվող տեսակները։ Ինչ վերաբերում է օդում մնալուն կամ մակերեսների վրա մնալուն, կան հետազոտություններ, դեռևս 2-3 ամիս առաջ արդեն արված, որոնք ցույց էին տալիս տարբեր մակերեսների վրա վիրուսի կյանքի, այսպես ասենք, տևողությունը 22-ից մինչև 28 ջերմաստիճանների ուրեմն միջակայքում, և հետաքրքիր էր, որ տևողությունները շատ էապես կարող են տարբեր լինել, օրինակ փայտի վրա ավելի քիչ էր իր կյանքի կենսունակությունը, քան օրինակի համար թղթի վրա, կան ինչ-որ մետաղական մակերեսների վրա, բայց ամեն դեպքում, չնայած որ իրենք շատ տարբերվում էին, մեկ է նույնիսկ ամենաքիչ կյանքի տևողությունը դա մի քանի ժամ էր, այսինքն առնվազն
մի քանի ժամ վիրուսը կարողանում է որևէ մի տեսակի մակերեսի վրա կենսունակ մնալ, ինչը խոսում է այն մասին, որ պետք է մակերեսները մենք պարբերաբար ախտահանենք, օգտագործենք սովորական նույնիսկ մեր ձեռքի տակ եղած այդ միջոցները, սկսած, չգիտեմ, 70%-անով սպիրտից, վերջացած ժավելի սպիրտով, սրանք օգտակար են, սրանք օգնում են եւ չպետք է զլանալ այդ առումով մակերեսները ախտանելու։ Ինչ վերաբերում է դիմակներին, այո, չափսերը բավական մեծ են, բայց այստեղ կարևոր է նաեւ հասկանալ մի բան, որ վիրուսը, երբ որ դուրս է գալիս որևէ մի օրգանիզմից, նա օդակաթիլային եղանակով տարածվող վիրուս է, այսինքն նրանք հիմնականում վիրուսային մասն ները գտնում են կաթիլների մեջ։ Շատ փոքրիկ կաթիլներ, որոնք բնական է մենք չենք տեսնում, բայց այդ կաթիլները ինքնին բավականին մեծ չափս ունեն եւ հետեւաբար նույնիսկ այն սովորական բժշկական դիմակները, որոնք մենք առնում ենք դեղատներից, իրենք որոշակի աստիճանով մեզ պաշտպանում են։ Եվ այստեղ գիտեք ինչ, իմ կարծիքը դիմակների հետ կապված այն է, որ ի սկզբանե մեր մոտ ռոպագանդան դիմակների մի փոքր սխալ է գնում։ Մենք ասում ենք դիմակ կրենք, որպեսզի դիմացինին չվարակենք, հա, կրում ես դիմակ, որպեսզի դիմացինին չվարակես, դիմացինը կրում է դիմակ, որպեսզի ձեզ չվարակի։ Դիմակը առաջին հերթին պաշտպանում է ձեզ չվարակվելուց։ Սա շատ պարզ ճշմարտություն է, այսինքն միշտ մարդը առաջին հերթին մտածում է իր սեփական առողջության մասին։ Եվ ես չգիտեմ ինչու մենք հակառակն ենք ասում, որ կրենք դիմակ, որտեղ միգուցե մենք վարակված ենք, չգիտենք, բայց դրանով կկանխենք ուրիշի վարակվելը։ Առաջին հերթին դիմակը պետք է մենք կրենք, որպեսզի մենք պաշտպանվենք վարակվելուց, որտեղ ցույց են տրված հետազոտություններ կան, որ նույնիսկ ավելի փոքր վիրուսների պարագայում, ինչպես օրինակ գրիպի վիրուսն է, սովորական այդ դեղատան դիմակը որոշակի տոկոսով պաշտպանում է մարդկանց։ Իսկ այդ ռեսպիրատոր դիմակները, օրինակ N95 դիմակները, ընդհանրապես շատ ավելի բարձր պաշտպանության աստիճան ունեն։ Հետևաբար, այո, դիմակը պետք է կրել, եւ դա առաջին հերթին պաշտպանում է մեզ վարակվելուց։ Գնում ենք դիմակներ, պաշտպանում ենք առաջի հերթին մեզ, եւ պաշտպանելով մեզ, պաշտպանում ենք նաեւ մեր դիմացիներին, այդպես է։ Այո։ Տեսեք, մեզ ի սկզբանե առհասարակ հավատացնում էին, որ այդքան էլ վտանգավոր չէ, եւ դուք էլ նշեցիք, որ ռոպագանդումը սկզբում սխալ է արվել, այսինքն կարող ենք ասել, որ Հայաստանը սխալվեց ինչ-որ բանում, որի պատճառով վարակը արդեն այսպիսի լայն տարածում գտավ եւ մարդիկ էլ հիմա շփոթված են, չգիտեն ինչ անել։ Նույն ձեռնոցների վերաբերյալ սկզբում ասեցին կրենք, հետո ասեցին կարող եք չկրել, եւ առհասարակ այդ բոլոր միջոցները, որոնք մենք ամեն օր կոչենք անում, որքանով են իսկապես պաշտպանում մեզ, եթե մեր իմունային համակարգը ցածր է, եթե մենք տարեցենք եւ եթե մենք ունենք քրոնիկ հիվանդություններ։ Գիտեք ինչ, ընդհանրապես ցանկացած հայտարարություն անելուց պետք է շատ զգուշ լինել, հատկապես եթե այդ հայտարարությունները արվում են բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ովքեր ունեն մեծ հետևորդների բանակ, հա, բայց նորմալ է, որ հայտարարությունները կարող են իրար հակասել որոշակի ժամանակահատվածում։ Շատ կարևոր է, որպեսզի եթե հակասող հայտարարություն է արվում, եթե առաջ ասում էին, որ վիրուսից պաշտպանվելու համար դիմակ պետք է կրել, հիմա մեկ ամիս հետո ասում են պետք է կրել, ապա պետք է բացատրել, ինչու ենք մենք հիմա այլ հայտարարություն անում, ինչպիսի գիտական նոր ապացույցներ են հայտ եկել, որոնց հիման վրա մենք մեր որոշումը փոխում ենք։ Դա շատ նորմալ է, բոլոր համավարակների ժամանակ կամ բոլոր արտակարգ իրավիճակներում, երբ որ իրավիճակը արագ փոխվում է եւ հայտ են գալիս նոր փաստեր, այդ որոշումները կարող են փոխվել։ Ուղղակի պետք է մարդկանց շատ պարզ մաչելի ձևով բացատրել որոշման փոփոխության բուն պատճառները։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք քրոնիկ հիվանդություն ունեցող մարդիկ կպաշտպանվեն այն միջոցներով, որոնք մենք այսօր ձեռնարկում ենք, հա, առաջին հերթին հենց նրանք կպաշտպանվեն այդ միջոցների շնորհիվ, որովհետև հենց քրոնիկ հիվանդություն ունեցող մարդիկ է, որոնք այդ թիրախային ամենա այսպես խոցելի խումբն են։ Ես կամ, չգիտեմ, դուք, ովքեր երիտասարդ տարիքում ենք եւ առողջության խնդիրներ չունենք, մեզ համար վարակը շատ ավելի թեթև կարող է անցնել, բայց հենց այն մարդիկ, որոնք այդ հիվանդություններ ունեն, իրենց համար այդ վարակը լուրջ խնդիր է, եւ հետեւաբար, այո, այն պարզագույն կանոնները, որոնք մենք ունենք, կրել դիմակ, պահել հեռավորություն,
անընդհատ հետևել հիգիենային, անընդհատ աշխատանքային տարածքը մաքրել եւ այլն, այս կանոնները առաջին հերթին հենց իրենց համար շատ կարևոր են։ Եվ հետեւաբար այո, այդ կանոնները պետք է ամեն գնով պահպանել։ Գիտեք ինչ, բայց մյուս կողմից մարդկանց մեղադրել, որ որոշ մարդիկ դիմակ չեն կրում կամ չեն հետևում այդ կանոններին, նորից տարօրինակ կարող է լինել, որովհետև միշտ էլ այդպիսի մարդիկ կան ամենուր։ Բոլոր հասարակություններում կան մարդիկ, որոնք կանոններին ուղղակի չեն հետևում տարբեր պատճառներով, չեն հավատում վիրուսի գոյությանը կամ համարում են, որ այդ վիրուսը իրենց խնդիրը չէ եւ այլն եւ այլն։ Ուղղակի մենք պետք է հասնենք նրան, որ բոլոր նրանք, ովքեր կանոններին չեն հետևում, իրենք պետք է օրենքի ողջ խստությամբ կրեն պատասխանատվություն։ Սա նորմալ է, սա ամեն տեղ կա այդպես։ Չինաստանում բոլորը դիմակ էին կրում, ոչ թե նրա համար, որ դիմակ շատ են սիրում, այլ որովհետև գիտեին, որ չկրելու դեպքում լուրջ հետևանքներ են լինելու։ Եվ այդպես է ամենուր։ Հետևաբար չպետք է հույսը միայն դնել ցանկացած մարդու բարձր դիտակցության դրսևորման վրա։ Մարդիկ կան, որոնք ուղղակի չեն դրսևորել այդ դիտակցությունը։ Եվ ցավոք սրտի մեր հասարակությունում այդպիսի մարդիկ կարծես թե ավելի շատ են, քան դանիական հասարակության մեջ։ Մի քիչ խոսենք նաև բուժվելու առումով, ինչ ասել է, թե հաղթահարել է COVID-19-ը եւ արդյոք հնարավոր չէ կրկնվի, որտեղի վերջը խոսքը էլի վիրուսի մասին է եւ դեռ չբացահայտված ամբողջությամբ։ Այո։ Դրա համար ես առանձնապես երբեք տնդում չէի անի, որ եթե ես վարակվել եմ եւ բուժվել եմ, ապա 100%-ով ապահովագրված եմ կրկնակի վարակի հավանականությունից։ Միշտ էլ ցանկացած վիրուսային վարակի դեպքում լինում են դեպքեր, երբ որ նույն մարդը նորից որոշ ժամանակ հետո վարակվում է եւ դրա պատճառը նորից տվյալ մարդու օրգանիզմի առանձնահատկությունների մեջ է։ Եթե իմ իմունիտետը թույլ է, եթե իմ իմունիտետի թուլության պատճառով իմունային հիշողություն, այսինքն այդ իմունիտետ ասվածը չի ձևավորվել, այո, հավանականություն կա, որ ես նորից կվարակվեմ, միգուցե ավելի թեթև տանեմ, միգուցե ավելի բարդ տանեմ, բայց կա այդ հավանականությունը։ Այսօրվա դրությամբ մենք գիտենք, որ վարակից հետո իմունիտետ առաջանում է։ Սա արդեն գիտական փաստ է։ Կան արդյունքներ, որ դա ցույց են տալիս, բայց որքան է այդ իմունիտետը տևում, այսինքն դա կտևի 1 տարի, մենք 1 տարի պաշտպանված կլինենք, թե կտևի 10 տարի, դերևս դիտական որևէ փաստ չկա, որը կարող է ասել, որ մենք 10 տարի ապահովագրված կլինենք։ Դրա համար ժամանակ է պետք։ Հետևաբար, եթե նույնիսկ ես վարակվել եմ եւ լավացել եմ, ցանկալի է, որպեսզի ես շարունակեմ հետևել բոլոր այն կանոններին, որոնք կան։ Կրեմ դիմակ եւ այլն եւ այլն, այսինքն չհամարեմ, որ դե լավ, արդեն իմ խնդիրս չէ սա, ես կարող եմ վերադառնալ նորմալ նախկին կյանքին։ Բայց եթե լավացել եք, կարող եք ի վերջո արդեն գնալ աշխատանքի, վերադառնալ բնական կյանքին պահպանելով, թե էլի որոշակի ժամկետ, որ պետք է զգուշավոր լինեք։ Բնականաբար ընդհանրապես ցանկալի է, եթե թեստավորվել է եւ PCR թեստը դրական է եւ անցել է 14 օր կամ 20 օր, ցանկալի է, որպեսզի կրկնակի թեստավորում արվի։ Ես գիտեմ ցավոք սրտի դեպքեր իմ շրջապատում, առնվազն 2-3 հոգու մոտ, ովքեր վարակվել էին, PCR թեստը դրական էր, սակայն կրկնակի հետագայում թեստավորում չեն արել, որտեղ համարվել են երիտասարդ են նրանք եւ հավանաբար թեստերի սահմանափակման խնդիր է եղել, քիչ թեստեր են եղել, բայց լավագույն տարբերակը այն է, որ 2 շաբաթ կամ 3 շաբաթ հետո կրկնակի թեստավորում արվի, թեստավորման պատասխանը լինի արդեն բացասական եւ իհարկե դրանից հետո մարդը վերադառնա իր բնականոն կյանքին, բայց ելի կրկնում են պահպանելով այն նորմերը, որոնք այսօր մենք ունենք։ Բուժվելուց հետո կարծես թե մարդիկ փորձում են վերադառնալ նորից բնականոն կյանքի, ինչպես դուք ասեցիք, պահպանելու բոլոր նորմաները, բայց օրգանիզմի ներսում ինչ որ փոփոխություններ կան, որոնք որ թողնում են իրենց հետքերը, թե ժամանակի ընթացքում այդ ամենը անցնում է եւ գնում է, թե դեռ ժամանակ, թե մենք դեռ ուղակի ժամանակ չենք ունեցել, որ այդ ամենը ուսումնասիրենք։ Գիտեք ինչ, եթե հիվանդության ընթացքը այնպես է եղել, որ մարդու մոտ թոքաբորբ է զարգացել, այսինքն թոքերը, հյուսվածքները թոքային ախտահարվել են եւ լուրջ վնասվածքներ են այնտեղ տեղի ունեցել, ցավոք սրտի իհարկե նույնիսկ արդեն կորոնավիրուսից բուժվելուց հետո այդ հետևանքը դեռևս երկար ժամանակ այդ մարդու մոտ լինելու է, այսինքն պատկերացեք, որ թոքերի որոշակի հատված
չի աշխատում, որտեղ այդ հյուսվածքը մահացել է։ Եվ հետևաբար բնականաբար առնվազն շնչառության հետ կապված խնդիրներ դեռևս երկար ժամանակ լինելու են, ինչպես ցանկացած թոքաբորբի ժամանակ, անկախ նայած դա կորոնավիրուսով է պայմանավորված, թե ոչ։ Այո, ցավոք սրտի այդպիսի խնդիրներ այդ մարդիկ ունենալու են, և ըստ էության պատկերացրեք, քանի հազար մարդ, որոնք թոքաբորբ են ունեցել, թե Հայաստանում, թե գլոբալ ամբողջ աշխարհով, իրենք շարունակելու են ապրել որոշակի առողջական խնդիր ունենալով, և սա լուրջ իրոք խնդիր է, որտեղ այդ մարդկանց հավանաբար նաև կենսագործունեության հետ կապված որոշակի սահմանապակումներ մնալու են դեռևս երկար ժամանակ։ Սա այն խնդիրն է, որը հետո է գալու, որի մասին հիմա քչերն են ցավոք խոսում, որովհետև հիմա մենք մտածում ենք այս պահին եղած լուրջ խնդիրը, հաղթահարենք կորոնավիրուսը, բայց հաղթահարելուց հետո հետևանքներ դեռևս լինելու են, որոնց առջև մենք կանգնելու ենք, որովհետև այդ մարդիկ ամբողջովին 100% առողջ չեն լինելու, առնվազն նրանք, ովքեր լուրջ թոքաբորբ են տարել։ Ես կուզեի նաև երեխաներից խոսենք, այսօր շատ ենք անդրադարձել եթերի ընթացքում, ասում են, որ երեխաները չեն վարակվում, սա փաստ է, թե ենթադրություն, ինչ ուսումնասիրություններ կան և որքանով է այդ ամենը ճշգրիտ։ Չէ, չկա որևէ մի հետազոտություն, որը ցույց տա, որ երեխաները չեն վարակվում, բնականաբար երեխաները նույնպես վարակվում են, ուղղակի շատ-շատ դեպքերում բացարձակ մեծամասն մոտ երեխաների անցումը ավելի թեթև կարծես։ Կրկին կարծես կապի հետ կապված խնդիրներ կան, բայց ինձ նաև հետաքրքիր էր, արդյոք գիտական միտքը կգտնի ի վերջո, արդյունավետ ուժամիջոց, թե ոչ։ Մենք բոլորս ամեն օր լսում ենք, որ այդ կամ այն համալսանի մասնագետները եւ գիտնականները ուսումնասիրում են վիրուսը, հետաքրքիր է Հայաստանում վիրուսը ուսումնասիրում են, թե ոչ։ Մեր գիտական աշխարհում։ Կարծես կապը վերականգնվել եւ լսենք երեխաները վարակվում են, կրկին ասացի։ Երեխաները, այո, երեխաները վարակվում են, ուղղակի իրենց մոտ շատ ավելի թեթև է անցնում, հիմնականում ասիմպտոմատիկ է անցնում, բայց միևնույն ժամանակ երեխաները կարող են նաև վարակի փոխանցման աղբյուր լինել, չնայած որ իրենք շատ թեթև են վարակվում։ Իսկ խնդիրը նրանում է, որ երեխաների օրգանիզմը ուղղակի իմունիտետ ավելի բարձր է, այդ է պատճառը, որ այդպես է անցնում, թե էլի կրկին չկա հետազոտություն։ Հավանաբար պատճառներից մեկը դա է, բայց միգուցե դա միայն մեկ պատճառն է, և հետագայում հնարավոր կլինի ավելի երևի մանրամասն պատասխանել, դա է միակ պատճառը թե ոչ, բայց այո, որպես կանոն մենք գիտենք, որ բոլոր ինֆեկցիոն վարակները երեխաների մոտ որպես կանոն շատ ավելի թեթև են ստանում, որովհետև իրենք ավելի իհարկե առողջ են իմունային հատկապես համակարգի տեսակետից։ Եվ հարց, որը որ ինձ եւ շատերին կարծես թե հուզում է, մենք ամեն օր լսում ենք, որ տարբեր երկրների գիտնականները ուսումնասիրում են կորոնավիրուսը, վիրուսը հենց Հայաստանում, այդպիսի ուսումնասիրություններ տեղի ունենում են, այսինքն վիրուսի վրա գիտական տեսակից աշխատում են մեր գիտնականները, թե ոչ։ Տեսեք, բուն վիրուսային մասնիկների հետ մենք չենք աշխատում, որովհետև դրա համար չկան համապատասխան ենթակառուցվածքներ։ Նման վիրուսի հետ աշխատելը ենթադրում է, որ դուք պետք է ունենաք կենսաանվտանգության երրորդ կարգի լաբորատորիա, սրանք կարգեր են, որոնք հենց կապված են այդ ինֆեկցիա։ Կարգը դա ամենաբարձրն է։ Չէ, չորրորդն է ամենաբարձրը, երրորդը մեկ կարգացած է, որը բայց հնարություն է տալիս այսպիսի վիրուսների հետ աշխատել, որի համար չկան որևէ պատվաստանյութ կամ դեղամիջոց։ Հայաստանում չկա ընդհանրապես կենսաանվտանգության երրորդ կարգի ենթակառուցվածք լաբորատորիա։ Իմ խումբս, իմ լաբորատորիան տեսական աշխատանքներ է անում վիրուսների սպիտակուցների հետ կապված։ Մենք դեռևս 3 ամիս առաջ սկսեցինք այդ աշխատանքները, ուղղակի շատ դանդաղ է ընթանում, որտեղ հիմնական մեր հետազոտության առարկան լրիվ այլ վիրուս է, որով մենք ամեն օր աշխատում ենք։ Սա կողքից այսպես զուգահեռ փորձում ենք հետազոտել և մոտենում ենք մեր աշխատանքները ավարտին, բայց այս աշխատանքները տեսական աշխատանքներ են։ Ես հուսով եմ, պարբերաբար այդ մասին անընդհատ ասում եմ, որ նման համաճարակը նաև մեզ համար առիթ է, որպեսզի մենք մտածենք մեր ամբողջ ենթակառուցվածքները լավացնելու առումով։ Տեսեք, կարող է լաբորատորիա չլինել, դա խնդիր չէ, բայց մենք օրինակ մեկ լուրջ խնդիր ունենք բժշկական դիագնոստիկայի լաբորատորիաների հետ կապված։ Այսօր մարդիկ առնվազն 3 օր սպասում են իրենց ուրեմն PC
PCR տեստի պատասխանին։ Առնվազն 3 օր։ Սա պատճառը այն է, որ եղած լաբորատորիաների քանակը եւ մարդկային ռեսուրսների քանակը սարսափելի քիչ է, չի բավարարում։ Ներողություն, շատերը չեն կարողանում հասկանալ այս փաստը։ Դուք ասում եք, որ 3 օր առնվազն պետք է սպասել, բայց մենք լուրերում տեսնում ենք, որ Արցախ մտնելուց անում են տեստավորում, որը որ 15 րոպե ցույց է տալի մարդը հիվանդ է թե ոչ։ Դա ի՞նչ տեստեր են։ Տարբեր տեստերի մասին է խոսքը։ Այո, այո, միանշանակ տարբեր տեստեր։ Այդ ձեր ասած տեստը, որը, ասենք, 1 ժամվա մեջ է պատասխանը ցույց տալիս, դրանք կոչվում են rapid տեստեր, որոնք հիմնականում ցույց են տալիս ձեր օրգանիզմում կա հակամարմին կորոնավիրուսի դեմ թե չէ։ Սա ամենա ոչ զգայուն եւ ոչ ամենա ճիշտ տեստն է, ամենազգայուն եւ ճիշտ տեստը դա այդ PCR տեստն է, որը արվում է եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհով, եւ այսօր մենք աղետալի քիչ ռեսուրսներ ունենք հենց PCR տեստեր անելու համար, եւ պետք է իրոք լուրջ մտածենք մեծացնելու ենթակառուցվածքները։ Փոքր երկիր ենք, բնակչությունը քիչ է, եւ 3 օր սպասել PCR տեստի պատասխանին, դա խոսում են մասին, որ իրոք մենք ենթակառուցվածքների հետ խնդիրներ ունենք, եւ ժամանակն է լուրջ մտածել այդ ուղղությամբ։ Վաղը կլինի լրիվ ուրիշ համաճարակ, լրիվ ուրիշ համավարակ, մենք գոնե դրան պետք է պատրաստ լինենք։ Շնորհակալություն անչափսրույցի համար։ Մենք մեզ լսեցին այն մարդիկ, որոնք որ պետք է լսեին։ Եվ հուսանք, որ աշխարհում գիտական միտքի վերջը կգտնի արդյունավետ բուժամիջոց։ Ձեզ էլ շնորհակալություն ձեր թիմի աշխատանքի համար եւ հարցային սպառիչ պատասխաններ տալու համար։ Մեր հյուրներ վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը, շնորհակալություն։ Առողջություն եք մաղթում, շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Շնորհակալություն։ Բոլորին մաղթում ենք առողջություն եւ այս պահին գովազդ մեր եթերում։ Կարճ տևեց գովազդը եւ արդեն տաղավարում ենք, շարունակենք։ Կարճ տևեց գովազդը, երկար թող տևա ձեր կյանքը։ Տևի։ ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգի Էվեր Գլեյդս շրջանում գործան բիրմայական պիտոնների որսով զբաղվող Մայք Քիմելը 70 կիլոգրամ քաշ ունեցող օձի է վնասածացել։ Ինչ գործ ունեն բիրմայական պիտոնները Ֆլորիդայում։ Նա տեղի իշխանություններին է օգնում պիտոնների դեմ պայքարի հարցում։ Մասնագետը նշում է, որ օձերն այդ վայրերում հարազատ տեսակ չեն, ոչնչացնում են մանր կատնասունների մոտ 90%-ին, այդ պատճառով էլ իշխանությունները նրանց վերացնելու որոշում են ընդունել։ Լավ, գնանք, զբաղվեք, բնականին այս ամենը չի լսում։ Վերադարձրեք։ Բայց չէ՞ որ շատ կատնասունների նրանք բիրմայական պիտոնների Բիրմա վերադարձրեք։ Առաջարկում ենք հիմա տեսնել այս մենամարտը, օձի եւ մարդու։ 70 կիլոգրամ է օձի քաշը, մոտավորապես նույն քաշային կատեգորիայում է։ Բավականին վտանգավոր աշխատանք է, ինչ խոսք այս օրսորտի համար։ Դե ուղղակի բախտը բերել է, որ այս օձը թույնավոր օձ չի։ Նա խեղտում է այսպես, ոսկորները ձեր ջարդում է եւ թույն չունի, հա։ Թույն չունի։ Եթե ճիշտ տեղից բռնում ես, նո ճիշտ տեղը որն է, արդեն պիտի հասկանաս, որտեղ ֆիզիկապես շատ ուժեղ է այդ օձը։ Բայց քանի որ օձը վերածվում է կատնասնե 90%-ին, լավ է որ բռնել են օձը, թե կատնասնե չի վերանա։ Ընդհանրապես բոլոր օձերը։ Այս օձը երևի փոքրիկ խոզուկ է կերել իր կյանքում մի անգամ։ Վայ գոր, եկեք հիմա տեղափոխվենք հարուստ բնակչության աչքին ընկնող Նոր Զելանդիա, որ մի դեպ հաջողությամբ հաղթահարել է համավարակը։ Շնորհավորում ենք նրանց եւ այս հրաշալի բնությունը վայելենք միասին մոլորակի շուրջ այդ երկրությամբ։ Անհավանական շրջագայություն դեպի բնական հրաշքների երկիր, ամենաբարեկեցիկ, ոչ կորումպացված, ամենաապահով ու ամենականաչ վայրերից մեկը երկիր մոլորակում։ Երկիր, որի տնտեսության հիմնական աղբյուրը զբոսաշրջությունն է։ Նոր Զելանդիա։ Նոր Զելանդիայում է գտնվում աշխարհի գեղեցկագույն նավահանգստային քաղաքներից մեկը։ Այն հայտնվել է նաև ապրելու համար մոլորակի լավագույն բնակավայրերի ցանկում՝ Օքլենդ։ Օքլենդը Նոր Զելանդիայի ամենամեծ քաղաքն է, մոտ 1.5 միլիոն բնակչությամբ։ Ասել է, թե այստեղ է ապրում Նոր Զելանդիայի բնակչության մոտ 1/3-ը։ Օքլենդ նորույն դիմագծով քաղաք է, ակտիվ մշակութային կյանք, հանգստյան գոտիներ, բիզնես կենտրոններ, ժամանցի վայրեր, տարատեսակ զբոսայգիներ ու գեղեցիկ նավահանգիստ։
Մոտ 800 տարի առաջ այս տարածաշրջան են եկել մաորինները, հրապուրվելով Օքլենդի բերի հողատարածքներով, լազուրե ափերով ու հարմարավետ ծովախորշերով։ Արդեն 1800-ական թվականներից Օքլենդի տարածաշրջանում հիմնովին հաստատվում են եվրոպացիները։ Քաղաքի պատմության մեջ շրջադարձային էր 1840 թվականը, երբ Նոր Զելանդիայի առաջին նահանգապետի առաջարկով տեղի ղեկավարությունը հանձնարարում ստեղծել նոր գաղութային մայրաքաղաք։ Նահանգապետն ընտրում է ծովափնյա քաղաքի անունը՝ Օքլենդ, որն արժանանում է Մեծ Բրիտանիայի թագուհու հավանությանը։ Տպավորիչ ու հոգետով բնապատկերներով գերող Օքլենդն այն եզակի քաղաքներից է, որն ունի ելք դեպի երկու տարբեր ծովախորշեր։ Օքլենդյան հրաբխային տարածքում գտնվող քաղաքում մինչ օրս պահպանվել է 48 հանգած հրաբուխ, դրանցից շատերը երկրի ամենաայցելվող զբոսավայրերի շարքում են։ Արկածային, լեռնադահուկային ու էքստրեմալ զբոսաշրջության սիրահարների համար Նոր Զելանդական ամենացանկալի ուղությունը Քուինսթաունն է, թարգմանաբար թագուհու քաղաք։ Քուինսթաունը որպես քաղաք հանգստավայր ներառված է երկրի 3 լավագույն ու ամենահայտնի զբոսաշրջային ուղությունների շարքում։ Օտագո նահանգի ամենամեծ քաղաքը համարվող Քուինսթաունում բնակվում է շուրջ 35,000 մարդ, սակայն քաղաքը տարեկան ընդունում է մինչև 600,000 զբոսաշրջիկ։ Ի դեպ, թե ձմռան ամիսներին և թե ամռանը, Քուինսթաունը մշտապես մարդաշատ է ու աղմկոտ։ Քուինսթաունը սփռված է վակատիպ ու լճի ավազանի շուրջ մեծ ու փոքր լեռների գրկում, որոնց շնորհիվ աչքի է ընկնում իր հեքիաթային բնապատկերներով։ Ինչպես և Օքլենդի դեպքում, Քուինսթաունի տարածքն էլ հայտնաբերվել ու բնակեցվել է մաորիների կողմից, ապա հաստատվել են ավստրալական տարբեր ցեղեր։ Սակայն 1860-ական թվականներին այս վայրեր եկած առաջին եվրոպացի գաղթականները տարածքը գտան անբնակ ու ամայի։ Վիկտորիա թագուհու պատվին Քուինսթաուն անվանված քաղաքի կենտրոնական հատվածում կան բիզնես կենտրոններ և բնակելի շենքեր, բայց այն ունի նաև մեծ քանակությամբ կանաչապատ արվարձաններ ու մարգագետիններ։ Լեռներով շրջապատված Քուինսթաունն ունի ծովային կլիմա, ամռանը գոհացնում է տաք ու երկար օրերով, իսկ ձմեռը խիստ է ու ձնարատ, ինչը բարենպաստ է լեռնադահուկային զբոսաշրջության համար։ Քուինսթաունը հայտնի է նաև ավտոարշավների սիրահարների շրջանում։ Քաղաքից սկիզբ առնող Գլենորչի երթուղին ամենագեղատեսիլ ճանապարհներից մեկն է ճանաչվել աշխարհում։ Առավելագույնը մեկ ժամի ավտոերթուղին անվանում են նաև դրախտի դարպասներ։ 10 ամենադիտարժան ավտոճանապարհներից մեկը համարվող Քուինսթաուն Գլենորչի երթուղին ձգվում է մինչև 100 կիլոմետր ու թույլատրելի արագությունը 100 կիլոմետր ժամն է։ Սովորաբար երթուղին անհնար է անցնել առանց կանգառների, այն ստիպում է կանգ առնել, լուսանկարվել ու հիանալ մեկը մյուսից յուրահատուկ ու գեղեցիկ բնապատկերներով։ National Geographic-ի ներկայացրած աշխարհի ամենագեղեցիկ վայրերի շարքում է ներառվել Ռոտոուրան։ Իր երկրաջերմային տաքաղբյուրների, գեյզերների ու լճերի գեղեցկությամբ ու քանակով հայտնի Ռոտոուրան սփռված է ամենաընդարձակ Ռոտոուրա լճի ափին։ Այն Նոր Զելանդիայի լավագույն բնակավայրն է էկոտուրիզմի ու բնության անմնացորդ սիրահարների համար։ Ռոտոուրան ի սկզբանե ստեղծվել ու զարգացել է որպես զբոսաշրջային սպա քաղաք, ուր հետաքրքրասեր հյուրերի թիվը երբեք չի պակասում։ Քաղաք հանգստավայրը հագեցած է գերժամանակակից հյուրանոցներով ու հյուրատներով, որոնք կայուն եկամուտ են ապահովում քաղաքին։ Ռոտոուրայի բնության էկզոտիկ ու արտասովոր անկյուններում են սովորաբար կազմակերպում ջրային ամենատարբեր սպորտաձևերի մրցույթ փառատոնները։ Ռոտոուրան անհավանական բազմաբնույթ ու նույնիսկ վերերկրային լանդշաֆտներով բնակավայր է։ Երկրաջերմային ակտիվ գոտում սփռված Ռոտոուրայում հաշվում է ավելի քան 60 բնական գեյզեր, 3 տասնյակից ավելի հանքային աղբյուրներ, 15 լիճ, անգամ ստորգետնյա լճակներ։ Սկ
սքանչելի բնությամբ Ռոտոուրա քաղաքում ապրում է շուրջ 70,000 մարդ։ Քաղաքի ամենահայտնի ու ամենայցելվող զբոսավայրը կառավարության այգիներ կոչվող քաղաքային զբոսայգին է։ Գունագեղ ծաղիկներ, մարգագետիններ, լճակներ, քանդակներ ու ծառուղիներ։ Այս տարածքում է գտնվում նաև հին բաղնիքի շինությունը, որում ներկայումս տեղակայված է Ռոտոուրայի պատմամշակութային թանգարանը։ Նոր Զելանդիայի բնության սքանչելիությունը տեսնել ու զգալու համար բավական է այցելել երկրի ամենամեծ ազգային պարկը՝ Ֆյորդլենդը։ Նոր Զելանդիայի խոշորագույն ազգային պարկում Ֆյորդլենդում կան եզակի թռչնատեսակներ ու մոտ 3000 տեսակի հազվագյուտ միջատներ։ Ֆյորդլենդը զբաղեցնում է 12000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ազգային պարկում գտնվող Մանապոուրի լիճն ամենախորն է Նոր Զելանդիայում, իսկ վերխոյացող հսկայական լեռներն ու ժայռաբեկորները հասնում են մինչև 2750 մետր բարձրության։ Ֆյորդլենդը որպես ազգային պարկ ձևավորվել է 1952 թվականին և չնայած իր գեղեցկությանը համարվում է Նոր Զելանդիայի անմաչելի վայրերից մեկը։ Լեռնային անտառներով, հայելային լճերով ու չքնաղ բնապատկերներով համայող Նոր Զելանդական Ֆյորդլենդը 1990 թվականից ի վեր գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հսկողության ներքո, որպես համաշխարհային ժառանգության նմուշ։ Ահա այսպիսի Նոր Զելանդական դրախտավայր անկյուններ։ Հոլիվուդյան պրոդյուսերները եւ ռեժիսորները չեն անտեսել Նոր Զելանդիան, շատ ու շատ ֆիլմեր դες հայտնի նկարվել են հենց այնտեղ, օրինակ Կարերի խաղն, Կարերի խաղը, Մատանիների տիրակալը եւ այլն եւ այլն։ Խոսքով այս բնությունը երևացել է շատ հայտնի ֆիլմերում։ Շարունակելով նորությունը, նշեմ, որ դերասաններ Էն Հեթուեյը եւ Ռոբերտ Դե Նիրոն կմիանան Armageddon Time ֆիլմի դերասնական կազմին։ Ավելի վաղ հաստատվել էր Օսկար մրցանակի դափնեկիր Քեյթ Բլանշետի դերակատարումը։ Սցենարիստը եւ ռեժիսորը Ջեյմս Գրեյն է, ֆիլմի պատմության հիմքում 1980-ականներին Գրեյի մանկությունն է։ Չէ, ֆիլմը ինքը իր մասին է նկարան։ Իրական փաստերի վրա հիմնված ազատագրում անվանումով ֆիլմում դերասան Ուիլ Սմիթը կմարմնավորի գլխավոր հերոսին, մարտաֆիլմ թրիլերի ռեժիսոր Անտուան Ֆուկուանը։ Ֆիլմի հիմքում ընկած է Ուիլյամ Կոլաժի սցենարը Փիթեր Անունով Ստրուկի փախուստի մասին, որը 1860-ական թվականներին ազատության հասնելու համար ստիպված է լինում մի շարք փորձությունների միջով անցնել, կարծում արդեն իսկ հետաքրքիր է լինելու։ Սպասենք նորություններին, սպասենք ֆիլմերին։ Իսկ մեր եթերն արդեն մոտենում է իր ավարտին, շնորհակալություն, որ մեզ հետ էիք այսօր։ Հանդիպենք վաղը, այսօր այսքանը։ Միմիայն առողջություն բոլորիդ, մնացեք բարով։